մենք էլի խառնված ուշացած հյուր ենք գնում։ Հետաքրքիր օր է սպասում, ես էլ չգիտեմ ինչ է լինելու։ Հետևողներիցս մեկը, որը համել խոհարարական դասի էր եկել հաց թխելու, այդպես Instagram-ով իրար հետ երբեմն կարճ խոսակցությունների մեջ ենք մտնում, հրավիրեց Սուրճի, ասեցի ավելի լավ չի Սուրճի փոխարեն մի բան պատրաստի, կանգ ձեր տուն համ կնկարահանենք, համ էլ ես կողմ ենք, ասեց սիրով, բայց հիմա գիտեք ինչ ենք անելու, ասում է շատ լավ տեղյակ է գինիներից, տեսակներից, որի հետ ինչ են մատուցում, որը երբ է նախընտրելի ըմպել, մի խոսքով լավ տեղեկացված է, հիմա գնում ենք, սովորենք ինչ անենք, ինչպես անենք, որ գինին երբ վերցնենք, ուր տանենք, ում տանենք, ում չտանենք, ինչ երկար խոսեցի, գաթայս պատմություն ասեմ, ասեցի պուջիրիկ չափերի գաթա անեմ, տանեմ, կտրատեցի փոքր չափերի, ծրվեցին, աչուձախ, պուջուր, մուջուր, ստիպված նորից թխեցի, մարդավարի, հայկական չափի գաթաներ, ու հիմա ուշացած գնում ենք, բացի դրանից շարս ուրա, ոչ-ոչ ընտիր եղանակ է, ինձ իմ սրտով տվել է, տան ետևում ենք նկարհանելու շատ սիրուն բակ ունեն, որ ցուրտ լիներ սարելույի սատկեի, գնացին պետացանք։ Այս նստարանը ինչ ասես արժե, ասում եմ, որ ձեր անաս, գաս ես նստարանին նստես ու ամբողջ կյանքը վերհիշես, ինչի ձեր անաս, շատ սիրուն այս մասին, ասել ենք հարսի տուն։ Այս բանի կարտուն կարոտերը մեջ է չէ սի, ինչ ասեր աշում։ Ո, այա, անեմ էյա, exactly, կամիկ բուքերը գիտեմ, որը սենց ավելի։ Ես ինչ նեղություններ, գլուկվա է, գլուկվա չի չէ, Սմարոդինա, բացվա դիզայնները, համտեսելու են հաստորայն մեն։ Հիմա սկիզբը գիտես, տոնական ուրա չէ ես որ։ Այսօր տոնական ուրա։ Շնատ մեր մոտ միշտ է տոն։ Ամենոր տոնա։ Էպոխների համար։ Էպոխաբոն է։ Ոչ, ուտողների համար է ամենոր տոնա։ Այո, ճիշտ է, բայց որ էպում ես տեն սրտով սրտան։ Մենք ես սիրում ենք, որ ինձ ուտում են։ Նա ինչ գեղեցիկ է, հերջը տեսար, ասմա որ մտքիտ տեղ ալինում, ստացվում է, այդ գաթայից մենց էի ուզում ուտեի, մի որ ասեցի հեղինեի գաթատ եմ ուզում, ասեց գաթայի պատվեր դդեմ, որ կամ համել կհամել կհանդիպենք, էլ չ ստացվեց, որ իմանանք, ոչ թե որ ինքը չմոռանա, որ ես էլ չմոռանա, որ դու չմոռանաս, այսօր քեր են, այդ տղամարդիկ ու են, ամուսնյակի տուղարկել են հաստոր, չենք ընդունում, մեր կոլեկտիվը աղջիկների կոլեկտիվը, այսօր մենք բաց ա մեր մոտ, երբ որ ցանկանան, սա կդնենք այս կողում, այս երեսպասինը, ես էլ կվերցինք, այո, ուրիշ, ուրիշ, որ կավ ուզում ես, կոտոննա, շաժվի ազար, հավեսով, շատ ենք սիրում, ուրեմն, շատ, շատ, հիմա տեսնենք ինչքան ենք սիրում, ես շամպայնը վրասագալում, մենք շամպայնը հետաքրքիր է, որ ասում են ավելի հեշտ բացվելու համար, ասենք հիմա ես փորձել եմ մեր տանը մի անգամ,
Եվ ասենք մարդկա ասենք որ այս մասն է պտտում շամպայնի, բայց հետաքրքիր ասենք որ շիշը տակից ուղղակի պետք է պտտածնենք ասենք, էլի ասենք հետ։ Վեգ ջիվի վեգ ջի։ Շնորհակալ եմ տալի։ Շուտ եք ապաստել։ Մոլոդեց։ Վայ, Էլիջան, it's professional։ Մասնագետը այս ցավացում, ձայնը գալիս է, բայց չի քաղ։ Եվ մի փոքրիկ է ծուխա դուրս գա։ Այո, ծուխն է, բայց ծուխը նկարեցի օպերատոր։ Այո, մենք շատ արագ դրեցինք, ծուխը դուք չնկատեցի։ Վերջում ծուխը վերջում գերեվա։ Մոնտաժը ծուխը դնեն։ Վերջում գերեվա գերեվա։ Մի կաթիլ եք կաթացա ձեզ հավասար լինեմ։ Այո, այո, իհարկե, իհարկե։ Ուրեմն շամպայնը դա նույնը սպիտակ գինին է, այսինքն ուղղակի իրան նորից վերջում յիստ են ավելացնում, յիստը խմորիչ, խմորիչ, հա, խմորիչ, չգիտեմ այդ նույն բան, եւ դա ոնց որ ասած պղպջակները մեջն է պահում։ Օ, օքեյ։ Դե ես մասնագետ չեմ, մոտավորապես եմ ասում։ Մասնագետ ես, այսքան բան որ գիտես, ուրեմն մասնագետ ես։ Բայց մասնագետ չեմ, բայց կարևորը պղպջակները փոքրիկ են, դա նշանակում է որ ինքը լավ շամպայն է։ Ինքը լավ, նա ապրես դու շատ լավ ճամփան։ Ապրես դու ոսյան մեսիրը տալեցի, շամպայնով էլ սկսում ես։ Այո։ Կումը գնաց առողջ։ Գնացինք։ Նյամ-նյամ-նյամ։ Բրուտ է, բրուտ։ Բրուտ է, հա, շատ քաղցր չի, բայց հաճելի է, շատ հաճելի է, որտեղ ես այդ դարի հետ այդքան լավ հարաբերություններ ունեմ, բայց շատ լավն է։ Ավելի քաղցր։ Փափուկ, նո, շատ լավն է։ Շատ։ Ինքը շամպայն չի, որովհետև շամպայնը մենակ շամպայնը ֆրանսիական այդ region-ից է գալիս, սա sparkling wine է։ Sparkling wine, պճակներով գինինա։ Փաստորեն եթե շամպայն, սրան բոլորս շամպայն են ասում, բայց սա շամպայն չի։ Այսինքն ինքը Շամպեն եթե գրվում է, դա նշանակում է, որ գալիս է Շամպեն region-ից, կողմից է։ Ֆրանսացիները դա ճարտրել են իրանց վրա, չեն թողնում ուրիշներ օգտագործեն կոնյակի պես։ Այո, օքեյ, կոնցեր կոնյակը իրանք են վերցրել, կոնյակը մերը չի, բայց էլ են ոնց որ վերցրել։ Ինչևից է, cheers։ Cheers նորի։ Այո, բարի տարիներ։ Հեղինե ջան, ծնես ծաղկես։ Ինչպես որ կաս։ Ծաղկում եմ, բայց չեմ ծնում։ Դու պիտի ծնես, որ ծաղկես, ամեն տարի ծնելու ես ու ծաղկես։ Գարուն, աշուն, ձմեր։ Ամառը նորացար, ամառը խաշվում, ամառը չորանում եք ծիները չորանում։ Ամառը չնշեցի, որով չորանալու տարին է, այո, դա ժամանակա։ Խոնավ բաներ ենք ծիները։ Այո, այո։ Դե լավ։ Ուրեմն, այո, այո, շատ լավն էր։ Շատ, իսկապես շատ հիանալի էր։ Cheers, cheers։ Էլյան էլ գիտես, մենք դիմավորում ենք հաստատ իմիջալոս մեր պայծառի հարսնացուն է, այսինքն երկու օրինա, բայց իրար հետ քույրիկների պես են։ Այո, բոլոր հիմա դուք իրար տեքուր չէ տալի կին, ինչ է գալիս իրար երկուրը, երկուրս դու, օքեյ, դու իրայն ես տալես։ Ես դու ես տալնա, ես իրա։ Բայց մենք այդ բառը ընդհանրապես չեմ օգտագործում։ Այո, ես դրանից լավ չեմ։ Ես մարդկանց ասում եմ եղբորս կինը, միաժամանակ մտածում են քո նման, որ այսինքն ի՞նչ ա գա իրանից։ Հա, օքեյ։ Բայց ես դրանից որ չունեմ, համենայն դեպս կողքս ոչ մեկը չկա։ Ես այնքան բախտավոր եմ, իսկապես այտենց է բախտավորությունը գտնելը քեզ համապատասխան անձ, մանավանդ որ շփվում ես ամեն օր, գիտես։ Դա մենք բոլորս առաջինը բախտավոր, հետո ես երբորս որ իրան դենիվերսիտին ա լինում, ասում եմ, էջ լավ է։ Էջան, դա մեր ունիվերսիտին է, որտեղ մենք ենք դենի ժամանակ հանդիպել։ Եվ առաջի իսկ պահից, ասենք, ես որ հանդիպեցի պայծառին Հակոբին, զգացի այդ սպարկը, այս գինի ոնց է, չէ՞, այսինքն այս շամպայնը ոնց է փայփես։ Սպարկը լավ է, ամբողջային պապայից է։ Այդ մոմենտը առաջի իսկ պահից, ոնց որ այդ աստղները կպելա ու միչև այսօր ինքը իմ աստղը շամպայնը բացում է, ուրեմն նորից կենացը։ Այո, բարեկամության ջիրո կենացը, որ մարդիկ միշտ բարիությամբ իրար նայեն, դա կապ չունի սիրով, սերովս եւ ինչ հարաբերություն ունես, այսինքն դա կլինի անծանոթ մարդ, բայց ավելի քան։ Այո, ավելի անծանոթ է, բայց իմ այլոց։ Բայց ոնց որ հարտարեք, բայց իսկապես քո էներգիան ինչ լավ էներգիա է։ Հաստատ, ասենց մի անգամից, ասենց լրիվ flowing է ամեն ինչը։ Դե մի հատ պետք է փոցեք արդեն։ Շամպայնի հետ խորհուրդ են տալիս Սևի գրամ։ Օ, скажите, пожалуйста։
սա քերել էս կարակը։ Պետք է քավիար։ Հիմա քո համար օքեյ կլինի, որ ես ես դանակը մտցնեմ կարակը, հետո լասես կապ։ Ինչ լավ էլ հարցրեցի։ Քավիար։ Ինչի՞։ Հարցրեցի, որ լավնա։ Ուդիմ, ուդիմ ճշտեմ, դամ, ես ասեմ, հա։ Որտեղ կուզես դիր, քո տամպես։ Հանգամանորեն խրթխրթացնելով։ Մնաք հանգամանորեն ինքանալով։ Հանգամանորեն այսպես ասա։ Ա, չէ, հանգամանորեն անգլեն բառը չէ ուսում։ Չէ, շատ միա տասեք էլի։ Չէ, չէ։ Լավ, դու խավիարը դի։ Ես հիմա որ ուտեմ, երկու բաժակի գործում եմ, հանգամանորենին այնքան հոմանիշներ կգտնեմ, որ զարմանաս։ Լավ, վեր խրխրտոց է դուրս եկած։ Ոնց է։ Շատ լավ խավիար ես պատրաստել, պայքարիլու։ Մենք դրա մասնագետը չենք։ Բայց լավ աստաց։ Բայց լավ ուտում ենք։ Հիմա կարող եմ մի կում շեմպեն խմել։ Այո։ Ասկե վրա են։ Ինչու՞ չէ։ Ես նույնով արեցի, տեսա։ Լավ խմվում եմ։ Պաստորեն առաջի պարտյան շամպայնն ու քավիարը։ Եթե քավիար չունեք, կարող եք բան մատուցել։ Ինչ անենք։ Ոչ, սարդին։ Սարդին։ Ոչ։ Ջրանենն եմ։ Ասարդին ջան։ Ոչ։ Կարմիր։ Կարմիրի վրա։ Սուպի քավիար։ Այսինքն բաբրջանի իկրա։ Այո, իկրա բամորսկայա։ Այո, իկրա իկրա։ Հետո որ ասեմ, չի որ սա։ Բանը, չեմպիոնի հետ չեն խմում, ասեք իկրան իկրա է, խավիարը խավիարը։ Եկեք ասեք, որ խավիար չի։ Այնպես որ ինչ ձերքի տակ ունեք, մատուցում եք։ Այսինքն, այո, կարևորը ավելի ավելի աղի ու պիտի լինի, ասել աղ, աղի։ Աղի կպատրաստեք ձեր խավիար, կամ եթե աղի չի, մատուցելուց առաջ մի լավ բուրը աղ կլցնեք մեջ։ Օրինակ պետք է լինի փաստը։ Ասենք շամպայնի հետ այդպես են մատուցում, մի քիչ ավելի աղի։ Կամ կարելի ասել սև հացը մի քիչ աղի մեջ թաթախել շամպայնի հետ։ Այդ տարբերակա։ Այո, ճիշտ է դա։ Շատ համեղ է։ Իրար հետ լավ։ Երկու ժամանակ ազում եմ։ Այս այս այն ավելի շպրոտը եկա։ Շպրոտը, այո, ինքը նույնը ընդամենը հոտերուն է։ Այս ճիշտ է ասես շամպայնի հետ կամ այո, սպարկլինգ ոայնի հետ ձկնեղենը աղի ձկի համն է լավ։ Աղի ձկի աղիությունը հաճելի է։ Իմանանք էլի։ Եվ շամպայնը, որ հյուրերը ներս են մտնում, միշտ ամենաթեթև գինին է, ասենք, թե ու շամպայնը է սկսում։ Դա ամենաընթերացած հաճելի ձևով սկսելն է, օրվա, ասենք, հավաքույթը, որովհետև ինքը թեթև է եւ դա ախորժակի բացում։ Հետո քրիսմասը։ Ահիր ախորժակով գալիս են, մի մտածի։ Պաստոն շամպայնով կարելի է սկսել, սպիրտով 80%-ից կարելի է ավարտել 80%-ով։ Ու դեռ հյուրերի մնջասեն։ Օրինակ ինձ հետաքրքիր, շամպայնը քանի տոկոս ալկոհոլ ունի։ Մեզ էլ հետաքրքրեց, հենց պարզ ենք։ Ուրեմն այս տվյալ շամպայնը ունի 11% ալկոհոլ։ 11 բավական է։ Այո, ընդհանրապես։ Հա, ընդհանրապես գինիները 13-ից վերև են, ինչքան տոկոս է իջնում, այնքան քաղցրանում են։ Շամպայնը 11-ա, գինիները 13։ 11 էլ կա, բայց ավելի քաղցրոտ գինիներ են։ Պաստորեն, առնելիս տոկոսին են նայենք, եթե ուզում ենք լավ հարփենք, լվաց կանենք, տոկոսին նայենք, 13-ից բարձր։ Այո, 13-ից բարձր։ Լվացքի համար ավելի բարձր տոկոսներ։ Այո։ Ինչև 40 կարելի է հասնել, բայց դա արդեն չգիտեմ ինչ կլինի, կլինի քո մեր պապերի քաշածողին։ Այո։ Կական տնական ֆոնի արարը կլինի։ Լավ է։ Մի հատ է պոտեյտո չիպսով պետք է փորձես։ Պոտեյտո չիպսով, կարտոֆիլի չիպսով։ Հետը ոչ մի բան։ Ես դուք լավ խմում եմ, բայց դա թեստինգ է, ես պետք է ուշադիր լինեմ։ Ավինաղի հետ մասնագետ Պայճար ջան։ Այո, ես ինձ հետ կարող եմ։ Այդպես են անում։ Կարող ես մի փոքր սաուրքին դնել։ Մենք բաղակը փոխանցավ։ Մի հատ էլ էս ձկնեղենով էլի։ Որտեղ կարտոֆիլն ու ձուկը իմ կարծիքով ծնվել են միմյանց համար։ Այո։ Օքեյ, գնաց։ Ինչ զգացիր բերանիդ մեջ։ Հաճախ զգացի, ծիկի համը զգացի, ուզեցի որ մի հատ է կումանեմ։ Մաքրում գնա ձկան համը, պետք է կումանեմ։ Ահա։ Այս տեսանյութանը կարելի է դնել հարփող կանայք։ Այո։ Դեռ չենք հարբել։ Ու դեռ վերջը պարզ չի։ Մենք ընդհանրապես ասենք, դե ասենք
տրամադրության փորձում ենք ուրախ լինել, մարդիկ կարծում են արդեն խմել ենք, բայց իսկականից պարտադիր չի խմելը։ Այո, այդ նկատողությունից ստացել եմ, որ շատ լավ, դե ես գիտես, խոսում, դու միդիայի մարդ ես։ Հավանությունը, որ դա հարբած եմ, բայց այո, ես հարբած չեմ, ես արբած եմ։ Երբ հարբում ես, արդեն ավելի էմոցիաներդ ավելի լավ ես արտահայտում, չէ՞։ Դա էլ լավ պետք մեկ։ Լացենք վերջում հիմա էմոցիաները ասեցիք։ Դե կարող է լացենք, ինչ կա, որ վերջում հարբած կանայք կդառնան, լացքան կանայք։ Վերջում կմի հարբած լացքան կանայք։ Ահա։ Ապրես պայծաջ։ Դե cheers։ Դու դիրս եք ա։ Ահա։ Cheers, cheers։ Ես մինչ վերջ խմում եմ, հեռնել անիծած։ Գնաց։ Դե վեց հատ ունենք, գիտես չէ։ Ահա։ Բանը վիդեոն ոնց որ ինքը բան լինի, կամերա, բայց վիդեո էլ է, հա։ Ահա։ Հենց դա է, հենց էտա կամերան։ Ես ուսի նենովին, հա։ Ես էլ այդ ենց պասում, որ կամերան գիտեմ ուսի նրած բերելու է։ Ձեր թույլատվությամբ ես միած մորոդինա կճաշակեմ։ Շատ եմ սիրում։ Կարգել, որ շամպենից հետո սմորոդի այլ աշակը։ Այո, այո, այո։ Կնձրում ենք համերը մի խարմին։ Հետա կանցին։ Հալավ էր, ես մրքի համը ինձ օգնումա չի խանգարում։ Այո։ Բայնը, պայտարճան կարող է մարկերուն ունես շամպենից բաժակից նա ամս գրում ու երեխեքը որ գալիս են դասերի բոլորին ասում ձեր բաժակների վրա անունները գրեք։ Ես իսկ կարում եմ նա։ Գադան բայց շամպենի հետ կապ չունի, չէ՞։ Չէ, դեռ ոչ։ Հաղթերը դեռ, հա, սրա հետ կխմենք կոնյակ։ Կոնյակ։ Ես վերջը լավ չի ժողովուրդ։ Այսօրվա մենյուի մեջ կոնյակ չկա։ Չէ, բայց հաղթեր, հաղթեր գինի կա, որի անունը ամեն ինչ ունի։ Գինի, վեց տեսակի գինի ա պատրաստել։ Երեք սպիտակ, երեք կարը, փորձը դա քաղցր գինի ա, որ ինքը այս նվեր եմ ստացել ճիշտ ասած, բայց ինքը սրա լավ aged տարիքն առած։ Տարիքն առած։ Ուտի ինքը այդ բաները կազմիները ավելի լավ։ Սա մի քանի ժամ էլ կարող է հնանա, մինչև որ մենք իրան ճաշակենք։ Այո։ Դու լավ հնանում ես։ Չէ։ Քանի տարի է նո։ Որ թոշակի շատ կարճ է իրենի։ Պայծար ջան, հենց այն գինի։ Բայց բայց իսկապես այդ փորթի մասին ասում են, որ բանը, ասենք մարդիկ իրանց երեխաների համար առնում։ Առնում, հա, հետո ոնց որ որոշ generation-ի պապա, ուտի ինքը հնանում է նույնիսկ շշերի մեջ, բայց ոչ այս տեսակը, երբ ավելի հատուկ տեսակներ կան։ Աչքիս դու տան տակը գինում առանել կունենաս։ Այն ուրախը մտածում եմ, գիտես, ամեն քողոքի խորնա։ Հաստատ կունենա։ Սիրում այդ գործը մարդը։ Դու վերջում սա ինձ վերջին հետաքրքրություններից է։ Իրա հոբիներից է սիրում, օքեյ, չի ասել։ Ուրեմն, այսօր ինչ ենք անում, հեղինեի որոշեցինք, որ մի փոքրիկ նորից, քանի որ հեղինեի հաղորդումը խոհարարական չէ, այլ խոհարարական։ Խոհարարական, մի փոքրիկ ուզեցինք խոհարարական բաժնել մտցնենք մեր շոուի մեջ։ Ինձ համար ես չգիտեի սրա մասին։ Հիմա տեսեք ինչ սիրուն բանապատկերացնելու։ Այո, ուրեմն մեր որոշեցինք տոնական ձևով փաթաթել մեր փլավը։ Հա, փլավը ցանկացած փլավ կլինի, ինքը ուզբեկական ճոխ, իր տեսքով փլավա պատրաստ։ Մենք ուզբեկական ենք սարքել, հիմա ես չգիտեմ սա ինչ է ուզբեկական համարում, բայց ընդհանուր մսով, սոխով եւ գազարով հլավ ուզբեկական չի։ Ուզբեկները շատ են սիրում երևի։ Ահա, ոնց է գելային ուզել։ Մատանին մատանին սկսեց դրել եք, հետո է գնում։ Խոսքը կապարել եք սա հետ։ Ինչ են գարի։ Խոսքը կապ չէին, ասում որ գնում էին մատանին դնում, ասում են կտակ ձեր աղջկան։ Չէ, մատանին կարող է չտա։ Traditional չի եղել մերը։ Հետաքրքիր է, շատ անսպասելի մենք ենք հանդիպեցին։ Եղբայրս եւ օ՜, սիրահարվել է։ Նախորդ չեք գնացել։ Աղջկանս է դուք տղայի փոխարեն։ Աղջիկը եւ տղան սիրալվեց։ Ռոմանտիկ է։ Ես ծեր ամուսինս բերեց ծանոթացրեց այս գեղեցիկ ընտանիքին եւ այդտեղից սկսվեց ամեն ինչ։ Ամենից այսպես։ Դու որ ընտանիքին տեսար, անկախ քեզանից ուզեցիր հարս գալ այս ընտանիքին։ Ես որ պայծառ եմ տեսա, ասեցի՝ վերջ, ինքին քուրիկն է։ Այո։ Ես չունեմ քուրիկ, մենակ միած երբայր ունեմ Ռուսաստանում, ասո, ասենց մենք միանգամից ոնց որ այդ ոչ մեկս քուրիկ չունեմ, փաստորեն։ Փաստորեն։
մենք կարող ենք լինենք երկուրիները։ Սկսենք մի բոյի։ Այո։ Ասեմ, որ սարքինեմ քո purified butter-ը։ Պետք է ճիշտամ, որ մարդիկ իմանան։ Ես սովորում եմ հենինի շոուից։ Այո։ Շատ։ Դրան է mason jar-ի մեջ ապրես, այսօր պետք է գործածեմ, բայց։ Այո, սովոր։ Okay։ Եղավ օգտագործելու մեր պայծառը։ Այո։ Եվ այս փլավը հետաքրքիր է, ասենք որ ինքը վերջում իր տեսքը կտեսնեք իհարկե։ Պատմել ավ այս չեմ տեսել։ Միշտ մտածում ենք, որ ասենք որ անծանոթ հյուր է գալիս, որ շատ չի իմանում ինչա, միշտ կարծում են քեյք է ինքը։ Հա։ Այդ մուս քեյքը կա, ասենք որ ասենք շատ եւ իմ ամենասիրած կարամ ասեմ մտածներից ինքը շատ պրիմիտիվ հիմա ինչ է purified butter հա ունեի ինձ թվաց էս էս մի քիչ արդեն պատրաստել էի որ հալածնեի հա so cute ես պատրաստված ես պարապոտ պատրաստված իմ ուրեմն կասուլկա էս թավան ինչ են ասում հա թավան թավան շատ հինա Իշնացած 20 տարվա թավա է։ Իմ տատիկը դրա մեջ է ազացել այդ թավան։ Իմ տատիկը միշտ ասում է՝ «Երազել ունենար, օրինակ»։ Իմ տատիկը ասում է։ Իմ տատիկը ասում է, որ չթափես ոչ մի բան, աղջիկ ջան։ Օգտագործիր ինչև չծարվի, չպատռվի, այո։ Սա դրա համար 1000 դոլար չեմ արել։ Ճիշտ է արել։ Մենք նորմալ մարդիկ ենք։ Շիտեր ենք մենք, որ ամեն ինչը փչանա, մի քիչ մաշտի։ Հիմա պետք է աղոթինք, որ ես ֆիլոդոյի թերթիկները նորմալ դուրս գան։ Հա, այս ֆիլոդոյերը մեկ-մեկ ինձ ենքան են բարգացում, լրիվ պատրտում նետում եմ, այդ աս ջենդերը։ Այո, այս գիտես ինչ, այս ճաշի հա, այս կապչունի, չէ՞ որ կապչունի։ Ամենաճղճղվածն է կլինի, այսինքն դրա համար ես բարակն ես վերցնում, չէ՞։ Համար համար չորս նկարտես, բայց կապչունի։ Ես ուրիշ համար չեմ էլ նկարել ճիշտ ասած։ Երեք աղբարկը կամ մի հատ չգիտեմ ինչ է, սուարտինայի փոչը։ Եթե ես ուզում եի ուտեի, որ չներտեի։ Ադմա որ ծամոնը չես իմանում, չանես կուլես տալիս, չէ՞։ Այդ մի տղաս ան, այս օրը գնացինք, ասեցի նենց էլ որ պիտի ծամոնը հանեք, ասել դե ասեցի։ Սեղան չկար որ տակը կցնես։ Ականջի հետ։ Հարմաց, ականջի հետ։ Ադ մամ կուլ տվի, ասեցի։ Ականջի։ Ծամոնը կարծի որ սերմից սերմ փոխանցում։ Սոնդրին փոփն է ծամել։ Կամ կտամ մի քիչ ծամուն ու ծամել։ Բայց բանը կա։ Բայց հա, ամեն ինչ հնարավոր։ Այո, տեսքը։ Այո, տեսքը։ Տեսքը ոչինչ կարևորը իր հնանալով, հնանալով։ Ինքը ավելի ոչ նույն գինին, բայց ծամունի տեսքով։ Ինչքան հին են քանը։ Ուրեմն շատ հասարակ ձև ծածում եք։ Հետո անցյալ օրը նույնիսկ եթե կտրտվի, հետ չմտածեք, այսինքն փոխում եք, պրոբլեմ չի։ Ու դնում եք տակը։ Քանի շերտ ես դնում։ Շատ քիչ։ Սենց 3-4 փակում եք այնքան որ իրան, որտեղ հացային չեմ սիրում լինի, ասենք ինքը արդեն փլավա, չէ՞։ So, հա, ոնց կա։ Փլավա։ Փլավա։ Լավ է, լավ է։ Դու մի փոքրիկ էս purified։ Հա, ֆիլոն բան սիրում է, յուղ սիրում է։ Ֆիլոնը յուղներ են միմյանց համար ստեղծված։ Ինչպես որ կարտոֆիլը եմ ձու։ Կարտոֆիլը որ դու եւ ծերանից է։ Այո, այդ է շատ ճիշտ ասել։ Դու ֆիլոնը յուղն եք։ Ֆիլոնը մենք մեջի դուր մենք նա ֆիլոն։ Ես ֆիլոն եմ, ես բարակ եմ ինքը յուղը։ Համաձայն ես։ Համաձայն ես։ Համաձայնությունը տվեց։ Քեզ օգնել պետք է, պայծառ ջան, ես ցաներ գործը ոչ կսեմ։ Շատ դժվար գործ եմ անում, սպասի։ Մեկ աչքերով օգնում եմ։ Հիմա ուրեմն որ սենց անենք, այդ փլավը պետք է խառնենք։ Եթե ուզում ես կարաս խառնես փլավը։ Այս սխտոնը սենց մեջնա մնալու։ Չէ, հանելու են, չէ։ Ես հանում եմ, ճիշտ է։ Սխտոնային հանում ենք, որտեվ սխտորները որ հանկարծ ընկան, հանկարծ ատամիստակ է սխտորն ընկա։ Այդ սխտորը դրեցի, որովհետև տրադիցիոնալ է ուզբեկական փլավը, մենք գնում ենք, չէ։ Հա, ասեցի անեմ, բայց կարևոր չի, ես ընդհանրապես Էսի սիրուն աման է, այս Ինտերնետը պահել է տակը, որ աչքիս ես մեկը պահել էի, որ պատահական ես ուտեմ։ Ընկնի Արամին։ Արամը։
Սարամը սխտորին դեռ չի սիրում, լավ։ Սխտ չի սիրում, հա, լավ էլ գիտես։ Բայց որ չտեսնի էլի գուտի, չի ուտի։ Չէ, ինքը զգում է, որ սխտ պատահական, որ ասենք ինչ որ բանի կպած լինի սոխը, կողքով անցնի, հա, ինքը զգում է։ Տեսնեք ինչ, այս խմորը ես չգիտեմ։ Խառնի, հա, ասեցիր։ Հա, ասես խառնի, լավ իմացած ձևով։ Իմացածս ձևով խառնում եմ։ Ինչ բրինձա, բան, ջազմինն եմ օգտագործում, ինդոյի։ Եթե իմ ամենասիրած բրինձներից մեկն է։ Ես էլ եմ սիրում, միշտ էս տեսակը, բայց ես վերջից բասմատին սկսեցի։ Էփլս մերոնք երևի կարոտել են ուրիշ բրինձի։ Բասմատին էլ է համով։ Բասմատիով լավ։ Ես տարբեր եմ։ Ես բասմատին չեմ ասում։ Բասմատին չոր բրինձ ավելի։ Էս դրաման մի քիչ կպչուն ա պետք։ Բասմատին ավելի զատիկի ժամանակ չեն անում, ասենք վերջում էլ չիներն է սիրում դրան դնում։ Թե դի ես չեմ ասում, ես ջազմինն եմ ավելի պարսկահայերը օրինակ հնդիկները շատ են օգտագործում բասմատի պարսիկները ավելի ճիշտ է։ Օքեյ, դա ուրեմն մի կաթիլ բրինձ գնաց գազին, որ լավ մաքրել է։ Ես կամ բան ժողովուրդ ջան, ասենք պետքա բան անեք, դա լի է քեզ կնոման ասի ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, մեզ նայում։ Օքեյ, ասեմ։ Դրանք պետքա թափված լինեն, դուք որ պիտի հավաքեն իրան։ Օքեյ։ Օքեյ, հիմա կարող եք լցնել։ Ուզում ես լցնեմ, թե դու լցնես։ Դու լցրու, քեզ մոտ է ծանր գործ կա ինձ։ Այո, դու professional լցնող ես։ Ես լարի ծնվել եմ որտե՞ղ։ Էսեն սրա չափն է։ Ամանը ոնց որ 23 սանտիմետրը չէր։ Նայն ի՞նչն է։ Ես կանոն չունեմ իմ դարակի մեջ։ Բայց իր կանոնը հետո կբերես։ Կապ չունի, ովին ճաման ունի։ Դու գիտեք ինչ հեչ կապ չունի դա, ինչքան որ լծվի։ Մարդս մարդ լինի, ինչպես ասել։ Ամանը, ասենք գիտեք ոնց է, ասածիցպես իսկապես կապ չունի։ Ինչքան որ տանի, գաղափարն է ստեղ, որ ինքը շատ գեղեցիկ է ստացվում, մարդիկ նույնիսկ չեն պատկերացնում, թե ոնց է դա ստացվել։ Պաստորեն, քո բոլոր գաղտնիքները, այո, ճիշտ, ես մի գաղտնիք, իսկապես իմ գաղտնիք է դա։ Ես դա սովորել եմ ուրեմն Մորոկոյան ռեստորանից։ Ոչինչ, դա թող մնա, it's okay։ Էջ էլ թող մնա։ Լավ, դե կերը դա ոնց է անում։ Ուրեմն հետո իսպես իրան հավաքում եք։ Համոլա։ Յուղով է սա։ Մի քիչ յուղ կա մեջը, կարակ յուղ, կարակ հիմնական ձեթ եմ օգտագործում, բայց կապ չունի, ինչ որ կուզեք։ Չէ, լույս, ձեթ կա սրա մեջ, ինձ ձեթով է սարը ու սենց համովա, ես եմ կա ձեթով։ Բայց ինքը դեդ մսի համերն էլ ասեց։ Օքեյ, մսի յուղից կարա, որտեվ յուղայնությունը զգացի ալիգոյլը, հա, ձեթապտղի յուղն ու մանով։ Հետո սենց ոնց որ նվերի այդ բանը, ոնց է սենց։ Հայլի, աստրակտ մի բան, վրան հենց այնպես շարում ես։ Արդեն պատկերացրեցի ինչքան սիրում բան ալնելու։ Սա ես սիրել եմ ուրեմն Մորոկոյան ռեստորանում, բայց իրանք էսենց ծաղիկ չէին արել։ Իրանք էլի էսենց ֆիլոյով, հավով հլավ ունեն Մորոկոյան խոհանոցը, շատ շատ համեղ է, բայց իրանք դնում են այդ 7 spice-ը եւ դարչին են օգտագործում։ Սա մեր բերնի համին է, այսինքն ես մեր լոր դեկորացիա։ Հուսով եմ սանորից կկարողանամ օգտագործել, հավաքեմ։ Հաստատ օգտագործես, ահագին է։ Հավաքի։ Մի տարում փախլավա կպատրաստես մի հատ։ Երևի ես փախլավա չեմ պատրաստի, բայց ես պատրաստեմ։ Տեսար ինչքան կտրտվում ա ջանջալը։ Գիտեմ, ես էլ եմ։ Մամաս է պատրաստում, ճիշտ ասած, շատ լավ փախլավա։ Մաման ուրաբիա, ուրաբիա են ասում։ Այդ ինչ համեր ա պատրաստում։ Մի օր մամային արի հրավիրի ձեր տուն։ Այի կամ այդ ուրաբիան սովորացնի, հիզի կսովորեմ, ժողովուրդս էլ կսովորի, գող կմնան որոշ։ Այո, մամա շատ ընտիր ուրեբիա, ընդհանրապես ամեն ինչ ինքը տրադիցիա։ Ուրեբիա կամ հարսանյաց քուքիներ։ Հարսանյաց փաստաբանություն։ Հետո բան է տանում։ Հետո վրան ամփամ եք սպրեյան, որ ինքը դա չէ կլինի։ Այս յուղը երևի չի վառի, բայց եթե կարագ դնեք անպայման կսևանա։ Սա պետքա ցիթապտղի յուղը կարելի է, սովորական բուսական յուղն էլ կարելի է։ Ուղղակի փորձեք, տեսեք, ես իմ փորձից ես գիտեմ, որ կարակը սևացնում է, կարակ չան։ Սա ինքը լավ է։ Ինչ լավ հեշտացել են, չէ՞, մեր համար ամեն ինչ։ Յուղը դնում են շշի մեջ, փչում ես։ Վերջ։ Այսօրվա մեջ քանի աստիճան ես դնում։
350, ինքը խմորը արդեն լավ է եփված, հա։ Ոչ մի եփելու մի բան չկա։ Խմորը կարմա, գիտեք, արդեն ինչքան բարակ է, այնց հատուկ եփելու մի բան չկա։ Հենց կարմրում է, պատրաստ է։ Վալա։ Մենք փորը։ Այո։ Հարմար եղանակ այս։ Արևը տեսավ։ Սուրտա լինելու, ասեցի լավ, sense կհակնեմ, հետո ուսերս կփակեմ, բայց արյո՞ էս ամառ։ Ես տեղ նստեմ, Արամ։ Որտեղ ուզում եք։ Նա ուզում է նստել։ Չէ, նկարում է։ Նա հոգնել է։ Լավ արևա։ Այդպես էլ մայան է սանփակ։ Պետք է ակնոց դնենք, չէ։ Ակնոցը դնենք, բաներ բերենք, որ հայտարակություն անեն։ Մեկին էլ բերենք, թող մի քիչ զով անինես։ Ինքան ասեց իր արև է եկավ այսօր, ինքան ասեց չմրսեմ, չմրսեմ։ Իմ ասում եմ իմ սրտով ինձ եղանակա տվել, ես գոհ եմ։ Վերջում եք երևի որ շատ հարբենք մի անգամից շորերով ուղիղ դետի լողավազան։ Լավ ասեցի։ Երեկին է։ Սպիտակ գինիներով ենք սկսում։ Այո։ Այո։ Բայց մի հատ էլ պիտի գնամ, հիմա կգամ։ Ինչ ես բերելու, այդ ախա ես գնամ։ Այդ ապսես առուցով։ Հա, մի հատ մի բան էլ կա, եթե բերեմ ու գա։ Օկեյ։ Գինի բացողը դու, այս գինու բացիչներն են ու ես պրոֆեսիոնալ։ Ես ուղղակի ուզեցի, որ պրոֆեսիոնալ ասեցի։ Դա դղտերին էլ բերեմ։ Օկեյ։ Տեղավ Անուշը, ոնակ շատ մարդկանց տանը տարբեր ձևի գինի բացելիք էր կան։ Այս մեկից չէի տեսել։ Սրանից չէի տեսել։ Հա։ Սրանով ընդհանրապես ասենք իմ համար պրակտիկ չի սրանով բացելը, բայց շատ Չնա կամուսինը սա է սիրում, ես սրան եմ սովոր, Trader Joe-ի բացիչնա, and I love it, եթե էսի ես չունենամ, ես ոչ մի խմիչ չեմ կարողանա բացեմ, եթե չունենամ սա։ Բա ինչ եք անելու, որ դուք դրանից չունեցաք։ Կորցրեցինք, սով էին գնացի ամուսնուս հետ, ու դեմա տարել էի հետս, որով խմում ենք մեկ-մեկ, ասենք, դե մենք հայրը։ Ես հասկանում եմ, որ դուք չեք խմում, դուք լավ եք հասկանում հետ գործից։ Ես չունեի մի քանի շապատ, oh my god, սրանով հանգիստը հարամ է Մենք գինի սիրում ենք վայելենք։ Հեշտ է, ուրեմն այս փոքրիկ դանակ ունի, սենց առաջ երևի ռեսլինգից։ Ոյ, դանակի մասն էլ չգիտեի, որ դանակ ունի։ Այ, այն որ ասում ես, ամեն ինչ ունի մեջը աստված։ Հիմա դեռ չգիտեմ, որ հա, բոլորը բացեմ երևի, ճիշտ ասած, որով գինի սիրում է, որ մի քիչ շնչի ինքը։ Գինի սիրում է շնչի, նկատի ունեցեք։ Սկզբից բացում եք մի քիչ շունչ քաշի, որ հետո խմեք։ Այո, որով բոլոր իր ասիդը մեջից ոնց որ հելնում են։ Մենք մի փոքր կտրում ենք։ Սկսում եմ իրան փիլ է անում, ասենք վրայից ուղակի հանում։ Ահա, գեղեցիկ ձևով։ Դրա մարդիկ ինձ թվում է պետք է նայեն սովորեն կանացից, ոնց է գինին բացում, մատուցում։ Ես իմիջալյուս այս պրոցեսը շատ եմ սիրում, մեր տան գինիները, որովհետև ես որ գինի եմ բացում, արդեն գինին որպես արտ լինի, ասենք, մեր համար։ Իրանց համար, այդ աստիճանը պատկերացրու։ Արդեն որ բացվում է, արդեն գիտես, որ ինչ լավ է խմելու այս գինին։ Ու հատուկ պատրաստություն եք տեսնում, որ այսօր գինի ենք խմելու։ Այո։ Եվ շատ հեշտ։ Լավ է, լավ է։ Այսի շատ լավ չի, բայց կան իր գործը, որով մի քիչ որ դնելուց երեխաներ։ Երեխաներ ջան, երեխաներ ջան, դնելու։ Երեխաներ լավ չի, սորի, երեխաներ, գինի դուք չխում եք դեռ։ Այսպես անեցինք, ժողովուրդ ջան։ Դուք զգացիք ինչ ներբությամբ, ասել խոսելով քնքշորեն գինին, շոյելով բացեց հանեց գինը։ Սովորեք։ Եվ հիմա պիտի համտեսանենք։ Չգիտեմ, պայծառ ջան, այս տեսակիցը սկսեցի, որով կարծում եմ, ահա, հիմա կգամ։ Ճիշտ էլ սկսելա, հարցը սենց է լինում, առանց հարցնելու գիտի որ դու ես սկսի։ Ուզես ինչով ես քեզ օգնեմ։ Այ պայծառ, ինչ գինի ենք խմում, բայց պայծառի պատրաստությունը։ Քանի որ գինի հարսանի կարող ենք հարս բերել, այսինքն մեզ բաց չենք գիտես որ գինին դա այնքան համեր ունի մեջը, որ ասենք պիտի տարբեր ուտելիքներ համտեսես, որ իմանաս թե այդ գինոն մեջ ինչ համեր կան։ Սա հիմա գալիս է, որ գլվերջում գլուխ գլխներից մեջ խելք մնա, հասկանանք ինչ համեր կա։ Գնամ ես էլ ակնոցներս երևի բերեմ։ Ես էլ երևի ուրեմն։ Քիչ կնճիրներ են առաջանում այսքան։ Հիմա բայսակից մեջ չա, չէ՞, կարծում եմ։ Ահա։ Կխնդրենք ակնոց ստուդիո։ Ես գնամ այս բաները բերեմ։ Դեմն
ուզում էի բացատրեմ, որ ասենք մարդիկ որ գինի են առնում, ասենք մտածում ես ինչ առնես, որնա սպիտակ ու սպիտակ գինիների այդ ասում են սպիտակ կամ սև, չէ՞, ամենապրիմիտիվը դա է, որ ասենք սպիտակ գինի ես ուզում, թե կարմիր։ Ես շշին եմ նայում, սիրուն շշով եմ կողմում։ Այո, կարող ես այդպես էլ անես։ Ուղղակի ուզեցի ծանոթացնեմ այդ երեք ամենակարևոր գինիները՝ Riesling-ը, Chardonnay, և Chardonnay և Sauvignon Blanc. So հերթականությամբ ամենաթեթևը Riesling-ն է, հետո գալիս է բանը, Sauvignon Blanc և Chardonnay։ Օ՜, բացել ես աշտեր։ Շնորհավորեցի։ Ահա, ամեն շնորհավորեցի։ Հիմա շորերս կազին ինչ համով են։ Մեկ էլ ասենք թե օրինակ նայում ենք, ասենք թե այս երբ որ նայում ենք շշին, ուզում ենք իմանանք օրինակ ինչ է, չէ՞, օքեյ, Riesling-ն է։ Միևնույն ժամանակ նայում ենք, տեսնում ենք vintage-ը, vintage-ը տարին է, թե երբ են հավաքել գինը, խաղողը։ Մեկ էլ որտեղից է, տեղը շատ կարևոր է գինի համար, որտեվ դա խաղողի, որտեղ որ խաղողը, այո, խաղողի ծննդավայրը, որտեղ որ ինքը որտեղից կնախտրենք որ լինի։ Ես հիմնականում ասենք թե առել եմ California region wines, մեր կողմից, բայց California-ն բավականին լավ գինիներ ունի, որտեղ սարային այդ քարքարոտ այդ և ծովի այդ սառնությունը գինիներին խաղողին շատ լավ ուտել բանա համտալիս, ահա, հասկան Կալիֆոռնիա գինիները խորուրդ է տալիս, եթե այո, բայց իմ այսօրվա իմ բոլոր ընտրած այդ գինիները, ասենք Riesling-ը, Chardonnay-ն եւ Sauvignon Blanc-ը, դրանք բոլորն են ֆրանսիական ծագում ունեն։ Դրանք բոլորը ֆրանսական, որնա հայրն է Ֆրանսիայից, թե մայրը։ Ասենք դրանք անուններն են խաղողների տեսակների, ու դրանք օրիգինեյթ են եղել բանում։ Ֆրանսիայում։ So, դրա համար այստեղ ասենք թե ունա Riesling ալում, իսկ ֆրանսիայում old country որ ասում են, կարող է հենց այդ քաղաքի անունը դրվի, ու ասենք հաճախ ինձ համար ունակ դեռ դժվար է իմանամ, ասենք այդ region-ը նայեմ ու իմանամ դա Riesling-ա, Chardonnay-ա, թե ինչա։ Բայց Riesling-ը դա Գերմանիայից, Գերմանիայում էլ է շատ բան հայտնի, որտեղ այնտեղ սառն է, ինքը սառը տեղ է։ Գերմանացիների պես ոնց որ սառն է։ Կլինան, այսինքն որ ուրեմն առաջ ուրեմն ինչ ենք անում, ինքը ասում է պետքա you have to swirl the wine։ Okay, պետք է պտտենք։ Պետք է պտտենք։ Ինչ ա լինում դրանից, որ դրան որ պտտում ենք գոլորշիները ալկոհոլը ջերմաստան տա կտանային բարձանում է վերև, ու երբ որ քթով ակնոզները հանենք, ահա, ու բանը քթով մտնում են գինու մեջ, մի հատ լավ հոտ ենք քաշում, լավներ, արդեն հոտից կարելի է իմանալ ինքը ինչ ձևի գինի է, հետո որ արդեն համտես եք անում, պետք է ասենք ամբերանի մեջ պահեք մի քիչ, ողողեք, ողողեք, որ ամբողջ քիմքով, որտեվ ընդեղ էլ է գոլորշիացում կատարում, ու լրիվ ուղեղին է գնում բոլոր այդ ոնց էր էլ այդ ամենը դրական մասը Միկոմ հիմա խմեցինք։ Գնացինք, հələ տեսնենք։ Շատ հետաքրքիր է, որ այդպես է սանում, լեզուիդ կողքը 4 կողմը ազգում է գինի համեմունքները։ Ես որ փորձ չունեմ այդ օղողելու, հիմա մի անգամից կուլտալն եմ, մտածեցի կուլտամ թե օղողեմ կուլտամ ու թեթևակի հետաքրքիր է։ Riesling-ը ինչ համստ է զգացիր, թեթևա, չէ՞, համ ասիդիտին է քիչ։ Ինքը ուրեմն նայում ենք բանին, գինին երբ որ խմում ենք, ինքը ասում է body, body-ն իրանից ներկայացումա բան, որ ասենք կաթը որ առնում ես, ոնց է 2% no fat free, 2% կամ ասենք heavy cream, չէ՞, դրանք բերանից մեջ այդ յուղայնությունն է, չէ՞, զգում։ Գինուն դեպքում դրան յուղ չկա, բայց այդ համերնը թեթև է զգում կամ ասենք բան։ Հա, համի թեթևության։ Թեթևության այդ համեմատումն են անում, ասենք մասնագետներ։ Հիմա մասնագետը, այո, սրա վերջը լուրջ է։ Հիմա օրինակ սրա մեջ ինչ համ զգացիք երեխեք, խնձոր համ զգացի։ Առաջինը դա։ Հա, որ ասեմ ես ամբողջ օրը գինիներով ճաշակում, հիմա սրա տարբերությունը իմ ճաշակացի։ Ընդհանուր թեթևությունը ճիշտ ես ասում, թեթև է։ Եթե հետո ասենք թե խորհուրդ են տալիս, որ ասենք թե եթե թեթևություն ասիդիթի բանը, ըհը, զգում ես այդպեսի հոտ մեջը։
ինչ պետք է անեմ հիմա, որ զգացի։ Պետք է ասես զգացիր, թե չէ, դե այստեղ բան չկա, պրոֆեսորություն, ոնց որ ասում դու պիտի փորձես եւ սկսես, թե ինչ հոտ, ինչ համեմա մոտիկություն ունի այդ սկինին։ Ես մի բան ասեմ, երբ որ սկսում եմ ես գինի խմել, ես ոչ հոտերին եմ նայում, ոչ նայում եմ հետը ինչ եմ ճաշակելու, մենք գինին երկուսով բացում ենք, ասենք թե լինի ինչ որ այդ վերջում, բայց որ գինին սկսում ենք խմել, ուղղից ինչ համ արդյոք թեթև էր այն ցաները, դրանց վրա ես ուշացում չեմ դարձնում, ես պահը նույնն է սուրճը, դա առանձնապես սուրճի համար ուշքս չի գնում, բայց որ պետք է նստեմ այդ վայրկյանը, այդ պահն է ինձ համար, գինին ինձ համար սուրճին հավասար է, ես քո նման մասնագետ չեմ, որ սա ես էլ մասնագետ չեմ, ուղղակի մասնագետների սովորում եմ, պետք է ասել լողած գեստով արի վերջում էլ արևա արդեն համար ես պատրաստ եմ արևա հարման համել էսի թեյստինգա չխմես հարպես չխմեմ 6 ցաղատ ունենք դա ասած ոնց ասում գնում եմ պայծառ վայն թեյստինգ անելու համտեսելու եմ ասում բակետա լինելու տես դու վանա լինելու որ քեք մեջ ասում ասեցի անենք բայց չենք թքում չէ իրանք մասնագետները տենց են ան բայց իրանք հարյուրավոր գինիներ են փորձում սո չեն կարող այդքան ուրեմն Ռիզլինգը դա ամենաթեթև գինիներ է մեր ընտրածից, դրանով դրանից ենք սկսում։ Հիմա մյուսը օրինակ մարդիկ կան մտածում են ասում են եթե սպիտակ գինին եթե ասենց բանա քորք չունի, ուրեմն լավը չի էժանա, բայց դա այդպես չի, որովհետեւ խցան չունի, իբր լավը չի։ Նո, դա դրա հետ կապ չունի։ Ոչ, դա այդպես չի։ Կապը նրանում է, որ իրանք երբ որ քորքը դնում են այդ խցանը, Քարծով խցանը։ Քցանից դեր շնչում է գինին եւ իսկ այսպես իրանք ավելի պահպանում են freshness-ը։ Չի շնչում, թարմ է մնում։ Դե գնացինք։ Գնացինք։ Sauvignon blanc։ Sauvignon blanc։ Ավելի բացագույն է, չէ՞, ո՞նց է գույնը։ Հիմա դու պետք է մեզնա, հա բացա։ Ջրի գույն ունի համարյա կամ չասեմ ինչի գույն ունի։ Չէ, կարող ես ասել։ Ես թղթեր եի տպել, որի փորձը պետք է նայինք, բայց ես դրանք թող մնա։ Մարդիկ կան էստես դնում են թղթան, թղթի վրա եւ իրա գույնն են ուզում զգան, թե դա ինչ բացություն ունի եւ ինչ մաքրություն ունի։ Բայց քո տիպը չկտրվի ստեղեն ասել, պաստոր են գինին վերցնելու ենք։ Այս դու լրիվ մասնագիտական ես, ես չէի պատկերացնում, որ դու այսքան ինֆորմացիա ունես։ Բավարար եմ, բավարար եմ։ Ապում ես ազատ ժամանակ։ Պաստոր են Հակոբը չգիտի դու ազատ ժամանակ ինչով ես զբաղվում։ Գինիներով ասում Հակոբ, ասում եմ բանը։ Ես հագույնը տեսնես, հարս ջան։ Հանուշ ես տեսնես։ Հա, տես։ Ես Հակոբին ասում եմ, գիտես Հակոբ, ասում եմ, սենց ասում, հա, ինքդ ինքը իսկապես շատ լավ գինի ընտրող, հա, ու ես ասենք միշտ ռեստորան բան որ տենց գնում ենք, ասում Հակոբին չխմեմ, ինքը առնում է, ոնց որ ինքն է ընտրում, ասի սրանից հետո ես կիմանամ ինչ եմ խմում։ Հակոբը չի ասացել որ գինին դու առնես գնաս ռեստորան։ Դե լավ, հիմա մի հատ swirl արեք։ Swirl ենք անում, պտտում ենք գինին։ Բարձացան հոտերը վերև։ Հոտերը բարձրացան։ Քիթը մտրեցինք մեջ։ Քիթը մտա։ Ինչ անուշիկ հոտ ուներ սա։ Աղվոր է, անգարում է։ Շատ աղվոր հոտ ուներ։ Սա իմ ամենասիրած actually Sauvignon Blanc-ներից մեկն է, ինքը Sonoma County-ից է։ Օ, լավն է։ Սա քաղցրությունը ավելի թեթև էր, չէ՞։ Էս մի քիչ ավելի բան էր։ Սա ավելի թթվաշա։ Ներփահամ էր, ճիշտ ես ասում, էս թթվաշա ավելի։ Սա ավելի լայմի է, հենց լայմի թոտ քաշի։ Լայմի թոտ քաշեն։ Տարել ես լայմը։ Գացիր, որ նման էր։ Շատ նման էր։ Ես հիմա արևա հարվում եմ ու գինի եմ խմում։ Հիմա ներս են գնալու։ Կարևորը սա է։ Գինած չենք ասում, բա։ Դե ասա։ Առողջ լինենք, ուզած գեղեցիկ մնանք ու ժամանակ առ ժամանակ բայելենք գինին։ Գինի բայել։ Դիտի հենց է, գինին ասում են ամենը ինքը հատուկ մի բան չի, չէ՞, ուղղակի որ իսկապես մի քիչ հետևում ես, զգում ես թե ինչքան ջանք են թափում այդ մի բա շիշ գինի ստեղծելու համար։ Քանի վոդկա տրորում այդ խաղողը։ Քանի բութ մատ եւ ճկույտ մատ։ Եվ ձերքի մատներով խաղում են, հետո տանում են, ճզմում են։ Բոլոր հարմարություններն ունեք, որտեղ wine yard խաղողի թարմաները դնեք, սիրուն ու բիզնեսը սկսես։ Լավ, գնացինք։ Հաջողություն։ Մենք երևի խմելուց ավելի լավ կլինենք։ Խմելուց, այո։ Մենք թե խմորը պետք որ դնենք, կգամ կոմոդ։ Թե խմորից ես լավ եմ, չմտածես։
Այո։ Սա հիմա մի հատ ուրեմն սա մտածեք, որ ավելի ինքը պետքա concentrated լինի։ Համեմատած ասենք reasoning-ին, դա ավելի ոնց որ թունդ է ուզում ասես։ Այո, ավելի թունդ է։ Ահա, այստեղ մի քիչ արև է, այստեղ համտեսենք ու գնանք։ Արև չէ, թունդ արև է, երևի էս… Ընդհանրապես էս սեզոնին մարդիկ հիմա շուբաներով են գալի, հեղին են էլ կարծես ցուրտ է լինելու շուբան բերել։ Ասի ես կսարեմ, տակ-տակ հագնված եկել։ Բայց քո բախտից տակ օր եղա։ Այո, իմ բախտից, ինձ իմ սրտով։ Դավայ, swirl… Swirl, swirl ենք անում հիմա։ Ու գույնը տես ավելի դեղին է, ունա հապսեին, որ սենց պահում եմ։ Այո, ուսից ավելի մուկ։ Այո, ավելի մուկ բանի գույնա։ Քիթը գնա։ Սա հոտ ավելի հետաքրքիր էր։ Այ էսի պարտադրել է։ Մեջտեղինի հոտի։ Պանիրուտ է հետը։ Պանիրով կամ ինչ որ, որով ինքը ասիդը մի քիչ շատ է։ Ասիդը ածխածինն է, հետաքրքիր է։ Հեսա սրճկանեմ ասիդը։ Կարբոն դայոքսիդ։ Թթվածինն է, չէ, թթվածինն է, օքսիջենն է։ Մենք շուտով կպարզենք ասիդի հայերեն անվանումը։ Ինքը ասիդը դա թթուն է, թթուի։ Թթվայնությունը, թթվայնությունը ասիդ։ Բայց սա կարբոն դայոքսիդի կարմաջանոք էր, ար։ Պետքա պարտադիր այս քիմիի հետ մի բան պետք է փորձեմ։ Պետքա ուտվի, ասում եմ։ Այսել խմեցին ու շարժվում են։ Սոված եմ։ Պետք է… Պրինձը, պրինձը։ Գնացին, չվարենք։ Գնանք ուրեմն միացտուկ ենք մեր, հետո անցնելու ենք կարմիր գինիներին։ Ուրեմն… Սա դեռ վերջը չէ, ժողովուրդ։ Ես իմ գինիս հետը կտանեմ։ Քանի որ… Շատ համարեցին։ Շարդնեին, շարդնեին հավաքեք եկեք։ Հավաքում ենք գանք։ Ու լավ հələ կարողանում ենք քայլենք, այդ շատ լավ է։ Մենք չենք։ Իսկ հիմա 6-րդ շշից հետո ինձ տանելու ես։ Ինչ խոսա, ինչ կա լավ է այս մասը, շատ պետք է հստակ նստենք էլ այն։ Այո։ Այստեղ ասեն երևում է մեր բազիկներ եւ մենք։ Դա մենք երևի չանենք, իրավ մենք տեսնենք։ Այդ ինչ նկարը որ գետի մենք գետնի խաղով շատ ենք սիրում։ Դա բնական է։ Հոս Ամերիկայի մեջ գետնի խաղը շատ շիրված, շատ հարված։ Եթե այդ կողմի կարում եք։ Ո՞ դուք կարում եք։ Sorry, ուզում եի հարցնել։ Օքեյ, հարցրեմ, ասեի որ ծաղիկ կա։ Սա ձեզ խանգարում է։ Լակ անում է։ Ուզում եք ինչ համեստ հեզ հարցա։ Հարցա մեր հարցը։ Ծաղիկը չի խանգարում։ Ինչ ուզում ես արա։ Որտեղ ուզում ես դրու։ I think պետք է մի փոքր այս կողմն այդ ակ։ Այն բան հասկացա, թափում եմ, ու ցույց տալով, ոչ ոչ ոչ։ Դա ծուրմ էի, բայց ուզում ես դնես, կբերենք, կդնենք։ Ոսեն ծրանք տան բոլոր անկյուններ։ Արևից եկած թե մարդիկ կերազան տենց արև լինի, նստեն արևը հարվեն դեկտեմբերի։ Այս պարմեժանով ժամանել չհալվեց այնքան։ Մենք հալվեցինք։ Պարմեժանը չի հալվում, մինչև չես քերում։ Պարմեժանը շատ ուժեղ պանիր է։ Ուզում եմ ես մեր քրիսմասի ծածկոցը դնեի։ Անպայման դի։ Չունենք։ Չունենք, ունենք, բայց չի երևում։ Ունենք, ամեն ինչ ունենք, հակա։ Հիմա ուր ենք նստելու։ Ես տեղ կնստեմ, դու ընդեղ կնստեմ։ Մենք ոնց դուք ասես, դու որտեղ մեզ ասես, դու նստիստեղ, ես կնստեմ այդեղ։ Ես խելոք հնազանդվում։ Չէ, ես գարտիկ եմ հարցնում։ Սպիտակ գինիները վերջացրեցիք, բայց արդեն։ Հա, ներսը տանենք։ Այս սրահամը ոնց է։ Սրահամը շատ լավն էր։ Գուդա Պորտ Սալյուտ։ Պորտ Սալյուտ։ Անունը գրել է Պորտ Սալյուտ։ Скажите, пожалуйста. Как дела? Главное. Ուրիշ։ Արմելա պանիրը։ Արմելա չի կանգնում։ Պանիրը։ Հանգստանում է։ Մենք հալվել։ Մենք հալվեցինք։
Բայց ահագին հալվեցինք, ահագին մաշվեցինք, ոնց որ ես հիմա ինձ մի կես կիլոգրամ բանը թեթև եմ զգում։ Իմ կարծիքով ավելի մաշներս ավելի ցնց շնչում ա հիմա, որովհետեւ գինիները շնչեն, գիտեք, չէ՞։ Միշտ ավելի շատ մարդիկ ունենք համար։ Մենք հետ կարևորը գինիները շնչեն, ես մեր քանի որ իրենք շատ փակված են, պետք է իրենց բացեն։ Այո, ոչ։ Լավ չի փակ մնալ այդքան։ Պետք է միշտ բաց բաց մնալ։ Ու հենց չենք հարբել, արդեն ինչերից ենք խոսում։ Մենք ընդամենը թեստ ենք անում, չէ՞։ Մենք ընդամենը հավեսում ենք։ Մի հատ շարդոնե անենք։ Մի հատ շարդոնե անենք, ինչի՞ չէ։ Կարո՞ղ եմ մի հատ էլ ֆոտո անես, որ շարդոնե ենք անում։ Անեմ։ Հակոբ հասցիր ինժիներ ա։ Այսինքն computer engineer։ Ո՞, ինչ ա անում, այսինքն կամպյուտեր ինժեներություն ա։ Ես մինչև հիմա չգիտեմ ինչ։ Դու պետք ա պարզես, Հակոբը, ինչ ա անում։ Տարիը տվելով խմիչքին չգիտի ամուսինը ինչ ա ասում։ Ինքը hardware engineer, hardware engineer չիպեր են դիզայն անում, այդքան բավական է, ասում եմ, որով ես շատ ինֆորմացիա չենք ուզում։ Չէ, չէ, ոչ թե ինֆորմացիա, ես այդքան գիտեմ։ Բայց դրանց ավել չգիտեմ։ Դու որ ամբողջ օրը քեզ գինին ես տվել, մարդը քեզ երևի ասելա չես հիշում։ Ճիշտ եմ ասում։ Լավ, ես հանից ոչ հոտ քաշեցի, ոչ օղողեցի, ոչ ողողումներ արեցի, շարդել եմ ողողը։ Բայց դե դեզ ինչ դեղին ա գույնը ինքը։ Հա, ոնց որ դիհայդրեթի տեղած լինի ինչ-որ մեկը։ Խնդրում եմ Շարդոնեին մի վիրավորի։ Ինքը լավն է։ Շատ անձնական է մոտենում գինիներին։ Ի միջայլը Շարդոնեն ամենաշատ խմբող ամերիկյան սպիտակ գինին է։ Okay։ Եվ պանիրների հետ շատ համով է։ Մի հատ էլ է։ Պարապ ամերիկացիները սիրում են ազատ ժամանակ Շարդոնեն խմել։ Cheers։ Հատկապես միայնակ, այն որ միայնակ կանայք են լինում ճաշին, միշտ ինչ որ մենակ վերջում։ Միայնակ մայրը լսել էի, միայնակ։ Չէ, միայնակ կանայք։ Գինին ա իրենց ընկերը նկատի ունեն։ Մհմ։ Ճիշտ այդպես։ Շատ համով ճաշեր։ Մեր փլավը երբ է գալու։ Մամա, ես քան խմում խմում եմ։ Հիմա գնում եմ փլավի հետևից։ Լավ։ Ես բաժակները պատրաստել եմ արդեն։ Մհմ։ Հիմա ես գնամ կարմիր գինիները բերեմ։ Ես ասում եմ փլավը բեր, ասում եմ գնամ կարմիր գինիները հետը։ Չաո։ Չաո, բամբինո։ Մայփայտար։ Այսինքն բարապ ժամանակ գնում ենք մարդկաստները գինի ենք խմում։ Փլավով։ Ինչքան սիրուն է բակը։ Շատ սիրուն է։ Հանգիստ, մաքուր, խոտ կտրողին չհաշված։ Ամեն տեղ այդ խոտ կտրողները, ինքնաթիռներն ու շները գալիս խանգարում են, որ հանգիստ քո բակում նստես։ Այո։ Տեղ օգնելու բան կար։ Գինիներին ներս տանեմ, չշոքեն հանկարծ, արևահարվեն։ Օ, գինիները։ Հա, հա, հա։ Պայթարը կնեղվի, որ ինքը գինիները։ Իրա բեյբիներն են։ Անեմ չշոքեն։ Տեսքը պայծառ է լինելու քո նման։ Գալիս ես մուտքը, հիմա բանի փլավի մուտքը նկարում ենք։ Եգուր, դու ուր ես նստելու։ Ես որտեղ որ ասեք դա ամեն ինչ ճաշակով։ Ես եկա։ Նա եկա։ Տեսակ ինչ գեղեցկություն ստացվեց դուն։ Հա, շատ սիրուն է։ Շատ լավ միտք էր։ Ինչ ուզես կլցնես մեջ, ուզես բան կանես, չէ՞ վրան։ Կտրեմ հիմա։ Այո։ Հա, կտրեմ, բայց մենք սոված ենք։ Իսկ խմել կլինի, մենակ մեզ կապել ես խմիչքի հետ, էլ արդեն փլավը կտրեմ թե չկտրեմ։ Ապրես։ Արամ, ուզում եմ ֆոտո էլ նկարես փլավը։ Աբրիս անտիրա։ Ես սոված եմ։ Սոված ենք, բայց ի՞նչ ենք վերել են մարդկանց առավոտ գիշերով շամպայն են խմացնում քավիարով։ Մի քավիարով։ 3 շիշ գինի են խմացնում, 3 տեսակ գինի։ Փլավը դրել են ջեռոցում պահել են, ասում են փլավը բերեմ, բա բեր։ Համով, համով։ Ու դանակով պետք է ուտեի փլավը։ Կներեք։
Ես ոչ շատ եմ ուրիշ դասընթացա։ Մյուս անգամ գալու եմ դանակով փլավ ուտել, դանակ պատարագաղով փլավի դասերին։ Ինչպես բռնել պատարագաղը։ Հա, ես էլ դասերից այնքան վատ եմ, ես ձեռքով լինի, բայց ինչ անով այս կամեր, կամ շատ զոված ենք, կամ իսկապես այդ ու շատ զոված ենք, ու շատ համով։ Ապրես ձեռքերդ չցավան ծայր։ Այո, ֆակապը։ Համով, համով։ Տեսքն էլ շատ սիրունա, շատ լավ գաղափար էր։ Կարո՞ղ է միշտ ասենք մարդիկ, որ գալիս են հյուրերը, շատ են պատրաստում ես փլավը, ճիշտ ասած, որ բոլորը սիրում են ու ոնց որ ամեն անգամ մեր տուն գալուց ուզում են դա ուտեն, ոնց որ ընդր ռեստորան կա, չէ՞, որ գնում ես ամեն անգամ դրոտանում։ Ո՞ր սիգնեչուր փլավ է, էլի։ Սա միշտ սարքում եմ ու հարցնում եմ բոլորը, ասում եմ, իսուր, բայց սարսում, տենց բաները չեն ասում, գախնիկ են պահում, բայց գիտես, տեսնելը տարբեր ա, որ մի հատ աչքով տեսնում են, արդեն ավելի տարբեր ա։ Ուրեմն մեր մյուսը գինիների բանը, խումբը։ Թող մի կտոր հաց ուտենք։ Դու կեր, ես կխոսեմ։ Ուրեմն բանը, ոնց որ սպիտակները, չէ՞, սկսեցինք, ասենք ամենաթեթևից, հետո մինչև ավելի ծանրը, հիմա մեր մոտ նույնը կարմիրների հետ է սկսվում։ Ամենաթեթևը Pinot Noir-ն է, Pinot Noir։ Pinot Noir-ը դա համարվում ամենականացի կարմիր գինը։ Ոնց որ դու լինես, Հեղինե ջան։ Սա ինքը ասենք շատ թեթև, այդպես են ասում։ Հիմա կթե կնայենք համը, կիմանանք իսկապես դա ճիշտ է թե չէ։ Համը կորոշեք, ես եմ թե։ Թե ով է։ Բայց ընդհանրապես Pinot Noir-ը դա այդ գինի հատիկն է, ասում են շատ շատ դժվար է իրան աճեցնելը, ինքը շատ կապրիզնի խաղող է, խաղի հասակը։ Ահա, ինքը ունակ Սոնոմայի կողմեն ցուրտ դինի ակը։ Սա նորից, այո, Կալիֆորնիայի է։ Ինքը ուրեմն ինձ թվում է տարբեր տեղերը աճացնում են եւ միացնում են իրար, սա Monterey County, Santa Barbara, Sonoma County, այդ բոլոր տեղերում ընդհանրապես wine-ներ շատ կան։ Սա սրանով սկսենք, հա, էլ։ Այո։ Դու կբացես։ Ընդհանրապես Pinot Noir-ը ասում են, որ ինքը ինչի է շատ կապրիզնի, որովհետեւ խաղող այդ ողկույզը, որ լինում է, ինքը այդ քիշմիշի նման է Հայաստանի, բայց մուգ գույնը։ Եվ իրան ոչ բոլոր տեղերեն հաջող աճացնում, որով ինքը 4 կլիմայ է պետք, այսինքն լինի խոնավ և այո, դրա համար ինքը սենսիտիվ է, կնոջպես, կապրիզնի, կապրիզնի լինի։ Եվ ինքը շատ դելիկետ է, ճիշտ ասած, լինի։ Ճիշտ ես եմ։ Ճիշտ ու ես, Հեղինե ջան, այո։ Ելեջան հաստատ չես ուտել։ Լավ տիր։ Մի բուջրկ։ Ֆիգուրային չենք վնասի, մի մտածի։ Մեր պայծառի հալալ սուրաժերքով պատրաստած նա։ Տեսակետից, չէ՞։ Չենք մտածում, մտածողներն են մտածում։ Լավ է։ Մտածողները քո մտածում, լավ է, շատ լավ է, շատ շնորհակալություն։ Մի պիտիկ էլ ես կուտեմ։ Այսքան խմել կլինի, որ ցենց տվել ենք մեծ խմիչքին։ Հիմա Pinot Noir-ի պատրաստ է։ Pinot Noir-ը ես միշտ ես ասում եմ ճիշտ ասած Էրիկ, ուրեմն այս գինին առնում էի, մեկ էլ մի հատ շատ հաճելի գին էր կողքս կանգնած, ես նայում եմ Pinot Noir-ներին, շատ տեսականի չկար այդ խանութում Pinot Noir, so այդ գինը ինձ խորուրդ տվեց, ասեց մենք սա միշտ առնում ենք եւ շատ համով է, շատ կսիրես։ So հիմա կնոջ խորուրդին ենք հետևում։ Այո, տեսնենք քեզ նման է, նայ գեղեցկությունը։ Ոնց որ ես հոս։ Դու չես հոսում։ Գույնը քո նման, ինձ պատահ։ Ինքը տեսնում ես, ինքը թեթև է։ Զորով ուզում են, որ ես այս գինուն շատ նման լինեմ գույնը։ Թափեցի։ Թափեցիր լիությունը, ասում ենք։ Այո։ Հարս ջան, սրփեի։ Ուզում ես սրփի։ Այո։ Ահա։ Հարս ջան, որ թափում է։ Բայց սրտելը կարևոր է այսպես ասած։ Չէ, մոստացվեց, ինչ անենք։ Ինչ անենք, կյանք։ Ասում ա, որտեղ բաներ ա լինում։ Նայ, գույնին նայեք, երեխեք։ Ինքը շատ ցենց թեթև է։ Ավելի պրազրաչն է։ Դեսնում ես ծայրին էլ ինքը ցենց օղակ ունի։ Դա նշանակում է, որ
ասում եմ ինչքան կապտավունը հիմա մասնագետները որ լսեն կարող ասեն սխալ եմ ալի լավ չասեմ մի բան այդ մասնագետը դիճ գործում է ավելի լավ մասնագետը դու ասում ես սովորում օղակին նայի օղակին եմ նայում ինչա նշանակում օղակը ինչքան կարծեմ ինչքան մանուշակի է խփում դա ավելի հին է ավելի ծեր ծերացած ավելի vintage it's more aged այո ավելի տարիքով է so եկեք ուրեմն swirl Swirl ենք անում, ժողովուրդյան, swirl. Եթե չեք ուզում ոչ մեկի վրա թափել, կարող ենք. Սեղանի վրա անել. Եթե ուզում ենք. Եթե կողքինի սպիտակ շորը վրա տազդումը, միատ ուժը swirl ենց անում. Ակե, սեղանի վրա, եթե չեք ուզում աչուզը. Ոյ, հեղինի թափել. Պրծանք, հազի պրծանք քեզանից. Ակե, արեցի հիմա շնչեմ. Յոգայի դասերի ենք անցնելու վերջում։ Իսկ մենք յոգայի փոխարեն կարելի է բայնտեստ։ Կամաց կամաց փոխեն յոգայի բայնտեստինգը։ Համ տեսենք։ Cheers։ Cheers, Johnny։ Արդեն մոռացել ենք ընկղվել են գինու համերի մեջ։ Էլա ջան, cheers, առողջ լինենք, գեղեցիկ մնանք։ Նմանապես։ Եվ այլն, եւ այլն, լավ բաները բոլորիս, բոլոր կանաց, կանացի երջանկությունը մեզ, այսպես մեկ-մեկ ընկերներով հավաքվեք։ Եկուսը դիտքին ելցրեք, սուրել արեք, հոտը քաշեք ու օղողեք։ Գնացինք։ Լավ է ջոկեցի հերթականությունը։ Հերթականությունը հիշում եմ, համար իմ համար միևնույն է, ինձ համար էս պրոցեսը։ Դու կարող ես խախտել հերթականությունը։ Եա, օղ դա ամեն ինչ կարելի է, հեղինի ջան։ Բայց մի հատ դու ասես օղողի դես, ասես դե դառնությունը բռնում է, չէ՞, լրիվ ամբողջ քիմքը։ Հիմա օղողում եմ քեզ պատմեմ։ Ես իսկան դառն եմ փաստորեն։ Որոշ մարդկանց համար կարող է։ Դառնությունը։ Հետո դառնություն։ Գիտես ինչի համա, ոնց որ նուրի այդ կորիզով որոտում ես, չէ՞ նուրը։ Ճիշտ ես ասում։ Ինչ ես ճիշտ համեմատում ես։ Կեղևի, ասենք, այդ սպիտակ մասը, որ մնում է նուրի վրա, ասենք, ես այդ դրա համնեմ առնում։ Ես ավելի թեթև էի պատկերացնում, ճիշտ ասած, ես ես։ Իզուր էլ այդքան ինձ։ Բայց հավատա է, լավ դու չես։ Դու ես ես գինին ես, ասենք, դու բան ես, դու սպիտակ գինին ես, այդ բանը։ Ռեզլին։ Ռեզլին, yes։ Բարակ երկար շիշա ինքը միշտ։ Քովերչը գինե գործությունն է, բալամ, գնացինք։ Բավը կարող է փոխվի, մեր մոտ ամեն օր փոխվում է։ Ինքը այսօր նախասիրություններ ունի տարբեր։ Հաբիներ շատ ունեն։ Գինու մեջ է ընկղմվել էս գինը, ինձ թվում է շատ լավ զգացվում է։ Չի զգացվում։ Գինը լավ բան, գիտես ինչա, գինին դա շատ հասարակ է։ Գինին որ ասում է։ Այո։ Ինչ են ասում։ Դե հիմա դու գինն ես, տարբեր բաներ են ասում։ Դու իմացածը դա։ Պտից զգուշ լինես, ասում են դրանք իրար հետ կարող է խելքը տանեն։ Դե դու տեսնես կոմպլեքս է։ Գինը ես գինը կողքը վրա վերջը լավ բան չի։ Որովհետև գինը նորից նույն ձևի կոմպլեքս համեմունքներ ունի մեջը։ Գինին էլ կողքից տարբեր բաներ ուտես, որ մի հատ ինչ ուտեն, ինչ ուտենք այս գինի հետ, մի հատ քիչ տես ինչ համ կտա քեզ։ Օրինակ եմ կում անելու այս դարելությունը։ Քաղցրի հետ դարի հետ քաղցրը գնաց։ Հետո ասում եմ, շատ լավ է։ Փորձեմ, փորձեմ չասի չփորձեցի։ Ես սիրեցի։ Ես կարալյուկ սիրում եմ։ Գինու հետ, գինուց հետո։ Իսկ ես չորացած կարալյուկից համնայելու ես, քեզից եմ սովորել։ Նայում եմ անպայման ճոխտեսք ունի։ Բայց դես ինչ լավ թոթոլ, ա, ինքան թոթոլ է սարկել։ Ես շատ չորչ եմ սիրում։ Ինձ նման չորչ է սիրում։ Ինքը կիսա չոր է սիրում։ Ճիշտ ես անում, չափլիկ ավելի լավն է։ Որովհետև դա չես կարող էլի այտենց։ Ահա։ Ատամներ ջարդելով ուտես։ Ասենք դիամ։ Սոմատ է դրամը նայենք, հա, ժողովուրդ։ Ես հիմա փլավս եմ ուտում վերջապես, անցնեմ դեսերտին։ Դուք ինչ ուզում եք գերեք, մի համաչեք, դես զգացեք ինչպես ձեր տանը։ Շատ համով է փլավը։ Հետը լավ թթուն կգնար, մի հատ պետք է պանդրեմ։ Օ, թթու բերեմ։ Չէ, թթու մի բեր, ուղղակի ասեցի որ ծուել ունեմ։ Ունեմ, գիտես, գնամ բերեմ։ Ես չեմ կասկածում, որ դու ունես, բայց եթե լոլիկ կա։ Իսկականից այս փինանուարը ճաշի հետ գնացող գինի է շատ։ Այս տեսակը է գլիստ, արոնը ուրիշ տեսակ է։ Հետաքրքիր է, ես գինին գիտես երբ եմ սիրում, ասեմ, գերել ենք, վերջացրել ենք, ամեն ինչ անցել է, այդ ծանրությունը արդեն հետևում է։ Գինին սիրում եմ նստեմ, սուրճի պես այն համար գինին։ Այո, բայց որոշ գիններ կան, որ ասենք ավելի խմեմ, այդքան չեմ մնա։ Չես սիրում, չես սիրում խառնել։ Դու ես դա։ Ես սիրում եմ վերջում, ասենք, օրվա վերջում գինը մի շիշը բացեմ ինձ համար, եւ կամաց-կամաց
enjoy անեմ միջև վերջ։ Մի բանաշեն, դուք աղջիկներով հարս ու տար պետք է շոու բացեք։ Գինիներով նստեք։ Գինիները բացեք։ Առանցքից չի լինի։ Ես ժամանակ առժամանակ կգամ ցենց կարմիր թելի նման կստեմ։ Լավ էլի։ Բացեք։ Ինչ որ զրույցի պես կա, չի ամերիկյան շոու չկա։ Ախր մենք ռեժիսոր չունենք։ Դու ռեժիսոր ունես։ Մեր Հակոբին ինժեներինգից կտեղափոխեմ ռեժիսորինգին։ Չեմ կարծում։ Չէ՞։ Այդքան հեշտ բան է, Ադիկա։ Պետք է որին համոզենք։ Ասում եմ, մի ռեժիսոր։ Եղբայրը շատ գեղեցիկ նկարում է։ Ռեժիսորը եղբայրը։ Գինիները կան, համտեսողները դուք։ Շատ համով է։ Ու նստում եք, սկսում եք աղջիկները։ Պետք է ուտես, արա։ Ամպել, ասել խոսար։ Ամչու ուտես, սող չի երևում մեջը, լավ։ Սողերը որ հանենք, ուտես արա։ Ինչ չի դի, հա։ Չկա սող actually մեջը։ Ինչ ես ասում սող կա սող մեջը։ Ես ուտում եմ, իմ ամուսինս է պանիր չի ուտում, Հակոբը։ Դրա համար հենց որ ամեն ամուսին մի դեֆեկտ ունի, այո։ Որ խոսենք վերջում կասենք։ Հենց նեղանում եմ ջղայնան նորա Հակոբ, հիմա պանիրը կբերեմ, հա։ Պատժում է։ Պատժում է։ Փոխանակ ասես պատիժ կկանգնացնեմ Հակոբին։ Արամ սոխը հեզա կբեր։ Այո, սոխը լացածնող է։ Ճուրք կանգնանում։ Ինչնամի ճորքա։ Ինձ ասել են, չեմ հիշում խմած էի։ Չի լավն ես դու։ Ինքն դա շատ բան է ասում, չի հիշում որ ժամանակ։ Այո։ Որը դա բնական է։ Եվ իմ համար էդի շատ ճիշտ էր, տեղին էր, որովհետև ես շատ մարդիկ կան, որ չեն սիրում հենց դրա համար, որ գնա Վարշավայի, որ տենց քարի պես սարքում են։ Ահա մազերը, չէ, հետո չես կարողանում ձեռք տալ։ Հետո ես էլ 4 հատիկ մազ ունեմ, որը կան գզում են, քարում են մազերը, իրոք ձորկա են անում գլխից։ Վերջում մնում է մի բուր այսքան մազ, բայց բարձրացնում են, ես էլ նարվան անում եմ։ Ես սիրում եմ, որ ձեր մազերից ձեռք տամ, փափուկ լինի, հանգիստ լինի։ Այո, էդի հիմա դու ռեժիսորը որ գա, տեսնի որ։ Ռեժիսորը որ գա, դու չի կա։ Ամեն ինչը հետո։ Որ գա, դու գի ռեժիսորը տեսնի մազերից փափուկի, թե չէ։ Էլանի միջալից Վարշավիրուհի, Վարշավիրուհի են ասում հայրեն, թե Վարշավիրուհի։ Իսկ Վարշավիրուհի պետք է լինի։ Այդպես ավելի լավ է։ Շատ իրացածում է։ Վարշավիրուհի։ Մի օր աչքիս գալու եմ մազերից հանգամանորեն աչքիս բանանես։ Ես ես գիտես ինչքան վաղուց totally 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 դեսա դու ասեցի չէ մի քիչ խոսում ենք քան հոմանիշներ կասեմ եմ էլի կգտնեմ որը ասեմ էլի կգտնեմ բայց մի օր կգնանք լայն հյուր ագինա գինի եկա չի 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 թողում մարդ հաց ուտի չի թողում մարդ խոսակ գինին օքե հաջորդ է գալիզի բլոնկ Cabernet Sauvignon, Կներեք, սխալվել եք։ Sauvignon. Sauvignon Blanc-ը պիտի բացենք հիմա ու շնչի։ Ու կարող ես խոսել։ Մազերից գնալուց հանգամանորեն սարքել։ Ես հիմա կերել եմ, կշտացել եմ։ Խմել եմ։ Փորը քուշ եմ, ասեն փորը քուշ տակը չորերը քեքի։ Այդ օրերը հիշում եք երեխեք երեք։ Եկեք գնանք փորը քուշ մացարելայից փորձենք։ Փորձենք մացարելայից։ Ես Քոտանը կեր առաջի անգամ։ Ո՜վ է։ Հացի դասի եկել եմ, բայց ես դասի չեմ, վերցրել եմ արդեն հարսին։ Այդ ես դասի չեմ եկել, ես եկել եմ որ քեզ տեսնեմ։ Ուտենց ինձ տեսավ, բայց լավ էլ հունցեց։ Այդ հացը լավ է, լավ է կարբեր տունը։ Շատ արտակարգ։ Սարքեցի, հետո դե ասենք այդ մի հատ հացում։ Հետո ինչ գինի խմեցիք այդ հացի հետ։ Մենք ընդհանրապես Cabernet ենք շատ սիրում, որտեղ դա ասենց միջին գինի է։ Մենակ սա ավելի ինչի հետ ամեն ինչի գնա։ Հիմա որ նայես, ինքը մի քիչ ավելի դարք է լինելու։ Իմ կարծիքով, ամեն այդպես են ասում։ Հիմա տեսնենք, ամեն ինչ տարբեր է իհարկե։ Ինչ լավ նախոտը, բայց աղջիկներ։ Բայց չեք թողնելու շնչի գինին արդեն։ Դե բաժակի մեջ թողնի։ Լավ, որոնք կանեն կշնչի։ Օրինքով դուք ձերը վերջացրեք։ Ուրեմն papai-ս որ եղբոր տղան ինքը Ֆրանսիայում են ապրում, համարի այնտեղ է մեծացել։ Ուրեմն մեր տուն էին եկել, ասենց գինիներ ենք բացում, բան ամուսնուն ինքը կարծում է թե Ֆրանսիայի պես մենք բանա wine cellar ունենք։ Ասում papai ասում, «Էս որտեղ են տերեցի կազմը»։ Շատ խոշին էր եկել։ Ասեցի մենք հավանել էդ, հա։ Ինքը կարծես թե մենք wine cellar ունենք, ու չի ման ունենք հայ են, մեր հոգին խորն է։ Հոգու խորքից էին բերել, ոչ թե գինու մարանից։ Այո, սա այդպես բան արեցինք, վերեցինք ինքն էլ շատ հետաքրքիր օր անցկացրեցինք այդ օրը Հովանեսը։
ֆրանսիացիներն ընդհանրապես իրանք մեծանում են գինով, ոնց որ ասած իրանք ամեն մորկաթի փոխարեն ֆրանսիացիները գինի են խմում։ Դրա եւ ասում են ավելի կիրագրես գինի։ Երեխեքին գինով։ Ու իրանք մոտ ի՞նչն է փոխվում, որ իրենք գինով են։ Դա իրանք culture-ի մեջ շատ ընդունված մի բան, ասենք հիմա մեր մոտ ոն ի՞նչն է ընդունված։ Մեզ մոտ հայանը։ I'm not sure if you're going to be able to do it. Տեսնենք ինչ լավ գաթա կա, էլի։ Հա, իսկ չէ փորձում թխել, տեսնենք լավ է։ Էի թխում են, կանում են, որտեղ բայց չի։ Իսկապես իմ ուզած գաթան, ես տարբեր ռեցեպիներ եմ փորձել։ Բայց քո ռեցեպին չեմ փորձել, ճիշտ ասած, այդ խմորովը, մածունը որ ունես։ Հա, այդ որ սա կալոր է։ Հա, մածունը չէ, խմորիչով, դրոժով խմորի այդ փափուկ, որ միջուկը հալվում է բերանից մեջ։ Մի օր կես պետք է բանա։ Ես տիկնոջը պետք է հյուրասեն։ Օ՜, լցրել եմ։ Անուշ, ես լցրել եմ։ Օ՜, լցրել ես։ Անուշ, ես բաշակներ ունեմ պատրաստան, թե։ Արդեն խմել ենք մեզ կոր։ Անձամ ես արդեն տեղ ա հասել, չնիքան հաճի կամինել եկա։ Այդ փախլավայի շերտիկները լավ քռնում են։ Իմ փախլավակը որ կանայք արդեն փորձ։ That's for a lot. That's for a lot. Նեմ բահիշած։ Շուերան ժողովուրդ, հերթականություն է անուշս։ Հերթականություն գոյություն ունի։ Իսկ ինչ որ ժամանակ ընթացք, ասենք մի րոպե, երկու րոպե, քան ընթացք ասում են 40 վայրկյան։ 40 վայրկյան։ Օ, դրան ժամ կա, հա, ի՞նչ չի լսել։ Ստացած անցյալը։ Կարտացած է։ Իտալիան ազիլ ասեցի, գինի, գինի ազիլի ման են կան, դուշո են կան։ Լավ, ասեցի, սպասեք, պատկանի հատի մանավ, ինչի մազին են գոզում։ Քանի րոպե սուրել անում։ Ինձ թվում է ես արդեն 40 վայրկյան շանցել եմ։ Enjoy, cheers. Cheers. Քիքի մեր հայկական քիթա։ Այս վարկյանը գնացել։ Ինչ քիթիկ։ Այս վարկյանը։ Մամանի ասաց, այո, այս վարկյանը։ Այո, մամաս միշտ է ասում, դե վարկյանը երբեք չի կրկնվի։ Ահա։ Ոչ վարկյանը ոչ ռոպե է ասում։ Այո։ Անուշ, անուշ խմենք, արփենք։ Dark cherry. Դակ քեւս դարաչ սիրող ինձ էս դուր եկավ։ Ինքը թթվանա, deep height, complex flavor-ն է։ Էս դուքը սիրես, հիմա արամը որ նայի կարող ասի թթույա, բայց հետո այդ դառնությունն է թողել։ Ավելի դառնա, ասես թե թթու։ Ինքը ու շատ չորացնում։ Այո, ոնց որ sense dehydrate լինես, ու դա tannin են ասում անգլերեն, tannin։ Tannin։ Այո։ Գաղափար ունեմ հայերեն տարբերակը որնա։ Բայց tannin-ը գալիս է բանից, խաղողի կեղևի հաստությունից ու կորիզներից։ Հիմա օրինակ կորիզով խաղող ուտում ես, այսինքն բռնում ա, չէ՞։ Թյանին նշանակ կարալյուկի այդ խուրման։ Այդ որ բերանը այսինքն բռնում ա։ Հա, հա, հասկացա, բռնելը։ Բայց չգիտեմ ոնց են ասում դա։ Խուրմայի պես ասենք բռնելը։ Այո, բռնելը։ Բռնը, բռնը։ Ոնց որ իսկապես ոնց որ դեղցի կորիզի համ չէ կառնում մեջից, ասենք sense որ։ Ես որ դեղցի կորիզ չեմ կերել։ Չէ, ես էլ չեմ կերել, բայց ասենք դեղցի 4 կողմի։ Էսի չեղավ։ Դուրս է գավես։ Դուրս է գավես process-ը։ Չէ, չէ, բայց հետաքրքիր է, որ տարվա շեմին են կանել։ Традиցիոն են անարտալիչի։ Դուրս եկավ։ Ահա, իսկ արդի մյուսը ամենամյակը դարձնենք այս wine tasting-ը։ Ես չգիտեմ ինչի հետ այդ կորիզային այդ դառնությունն եմ առնում, ասենք մրգին փոխված իհարկե կորիզը տես ոչ ուտելով։ Ոնց ի՞նչ ա գրած շշի հետևում։ Մի բան գիտի որ ասում ա։ Շշի, ոչ շշի գրած։ Դու շշի մասին կարդա։ Հա, օրինակ ինքը մեկ-մեկ որ ուզենակ ասենք կարդալ, ասենք տեսնել գրվում ա։ I think it's blackberry too. I think it's mosha, որ ուտում ես։ It says it's elegant sip of our Cabernet Sauvignon and savor the lush blackberry. Yes, cherry and blackcurrant. Ես ճիշտ ասեցի, փաստորեն։ Ճիշտ ասեցի, ճիշտ ասեցի։ Cherry ասեցի, եւ մոշ։ Մեջը ասում են, հենց մի հատ փորձեք, այո։ Մեջը ինչ որ ինքը ունի cherry, blackberry եւ մոշու վանիլա, վանիլա արոմա, եւ դա գիտես ինչի՞ց ավելի լավ գալի։ Ուրեմն դա չի նշանակում, որ այդ համեմունքը մեջը դրել են, ուղղակի խաղողը ինքը այդպես այդ
համեմունքը կա իրա մեջ։ Սա հատուկ այդ համեմները չեն դնում մեջ։ Ոն եկի կարո՞ղ չգիտեի։ Մեջ վանիլին չեն դրել։ Այո, վանիլ չեն դնում, այո։ Վանիլը գալիս է այդ համնա։ Վանիլը գալիս է ոս տալիս։ Օքի այդ որ մեծացնում են բանին, agent անում այդ barrel-ների մեջ, ինչ են ասում, տակարի։ Տակարների մեջ։ Ահա, տակարների մեջ ֆրանսիական օքը վանիլայի բան ունի։ Համը դա չէ որ մնում ամեջ, ոնց է կոնյակը մնում ամեջ է ու ինքը համը առնում է, չէ՞, բանի։ Հասունանում, հաշվում, վերցնում է համը։ Նույնն է տակարի համն է վերցնում։ Տակարն է վանիլի համը։ Կալիֆլոգիկա։ Ահա, իսկ Կալիֆոռնիայի տակարները ասում են կոկոնատի համա տալիս գինուն։ Կոկոնատի։ Այո, նայած որտեղ։ Ու հիմա մի հատ էս Blackberry-ից եմ ուտելու հետը։ Ուհագամ։ Ես էլ մի հատ էս Blackberry-ից ուտեմ։ Ես էլ ուտեմ, լավ, չկա, չկա։ Դասից մարուտինա ուտեմ։ Մի հատ էս զեյթուն կերպ։ Արիո։ Արի դիս օդուն է գնալ բերին։ Արինոնա, ինձ ասում որ զանգում քո հետ խոսում եմ։ Լրիվ տեղ ական։ Քեֆը սենց է լինում Հակոբյան։ Հակոբյան արի մի քիչ նկարի էլի։ Այ մաստակցի Հակոբյան։ Դուք ինձ եկեք ուզես սպիտակ սարուշկա կան բլուզ։ Դուք նույն տասարանից եք։ Մենք լավ արդեն հասնում ենք վերջին շշին, պետք է զգուշ լինեք։ Զգուշ ենք։ Զգուշ ենք, լավ հերու եք։ Արամիլա հերու կանգնած դու։ Ուզում ենք այդ բանը, Շիրազը շատ դառնա, ուզում ենք ավելի դեզերտնի վայն բացենք։ Ո՞նց անենք։ Շեֆը դու ես, դու ձեռնարկել ես, մեզ ասել եկեք գինի ենք խմում, 6 տարբեր շիշ գինի, մի շամպայն։ Շիրազը կխմենք։ Հիմա ես կուզեք վերջում ես բացեմ։ Ո՞նց կամ խաղություն մեր վրա է ուզում ես ծանրությունը։ Կոկած ունեի, սանամորավել եմ վերեմ եշիկերը։ Ինչ ունես։ Փրշուտո։ Այսինքն փրշուտո, հակո փրշուտո ուտում ես, թե չէ պանիր կուտացնի, ասում ա որ չես։ Գոնե կարող ա Արամը ուտի։ Կբերես ինձ ուտի։ Արամը չի։ Չէ, Հակոբ ջան, արի, արի։ Արամն աշխատում ա, Հակոբ ջան, նեղություն ես քաշում։ Իա։ Մարդ 2 րոպե կա կանգնած, մեզ Հակոբ ջան ցանանից բան կապել։ Բայց պատրաստ դրած ա արդեն, մի բան չի անելու։ Հալելույա։ Բերելույա իր հաթիկներով։ Հակոբ ջան, բերելույա։ Ես որ եկել եմ դեռ նոր ջեմ։ Ես կասկածում որ հիմա կանգնեն արդյոք ուղի երկու քայլ։ Մենք լերինին։ Մենք հակոբ ինչ ուղի քայլում ա։ Կզես վերցնեմ։ Հեսա, հա, հեսա բանը, հեսա հենց այդտեղ։ Հարսներ ջան, բերել են, մսեղել նկամ կենացները քաղցրանում են։ Երկու-երկու ենք։ Այո, երկու-երկու ենք։ Հերինեին գնալուց ասենք օրոշ ուտ-ուտ ես նկարելու։ Ասենք ուտ-ուտ դուք ես ընդնում այլ։ Իսկ ինչ խորուր կտակ փշտոյի հետ գինին նախապես։ Այ հիմա որ գալիս է գինին, երեք այ էս գինի ճիշտ փշտոյի հետ է ելնելու։ Սա ամենաթունդ գինին է։ Ահա։ Ամենաթունդ։ Դա մարդիկ անկանոն մենք ենք խմելու այս թունդ գինին։ Այս թունդ գինին օրինակ լավա խոմբանը, տավարի խորովածով։ Օխ, ափսոս այսօր չունենք։ Այսօր չկա։ Տավար չունենք, գովումից։ Գովումից։ Օ կամ ասենք ստեյք, կամ ասենք տենց ավելի brown food։ Շականակագույն սիրանից ուտեմ։ Տավար։ Դու սմարոզինակ երազ, տավար նավարտինան ինձ լավ է։ Ինձ հատապտուղներ շատ գերում են։ Հետագա, ես որ բուջուրիկ էի, սմարոզնա ականգներից էի դնում, կարծում եմ ովեր է սա։ Բանն էինք դնում։ Բալը։ Հա։ Դու սմարոզինան հետաքրիրա ոնց ես դրել քո ականջներին։ Ասես բուջուր ականջներ ունի։ Հաստատ հարբել ենք, խնդրում եմ մի մասը։ Այսինքն նոր տեղն ենք ընկել, այսպես ասած։ Ահա, պատրաստ ա ձեր բաժակները։ Զբիտ շատ մեր բաժակները, շատ եկելիք բաժակներն են։ Արդեն բաժակներն էլ չենք փոխում։ Իմիջալուս փոխեցինք, լվացինք։ Եղինի ջան, փոխեցինք, լվացինք, ուղիղ բայ։ Եղինի ջան, ասում ա ուղիղ բայ։ Հակոբ ջան, դու կարող ես կոկիզ նայել, զվարճանալ։ Լավ տեսարանա։ Երեկ դու թե ես խմում։ Մանուշակագույն գույն ես դա։ Հիմա իմ տարբեր գույները։ Հիմա բոլոր գույները նույնն են արդեն թողում։ Չէ, ողող է, չէ, swirl չանես, չո։ Այո, swirl արենք։ Բայց էլ դես մեզ ինքը չի լսում էլի։ 40-ից։ Հարսը տալ իրար բացատրեք, ես հիմա մանուշակագույնը զգում եմ։ Հա, իսկ մեր էդի նորություն էր ինձ համար բաժան, էդի սովորեցի, էդի դուրս եկավ։ Քան տարի էր այդ գինիը խմում, նոր սովորում են մանուշակագույնը, որ ամեն օր մի բան սովորում ենք։ Ու ամեն օր են սովորում, ամեն օր հավաքում են գինի են խմում, օղ-օղ, հələ ոչ քաշի, ոչ քաշի, ոչ քաշի։ Ոյ, մենայդ մեջ է swirl կանես։ Բրիզք չանես։ Բրիզք չանի։
Թղամարդու գինի չի՞ սա։ Փապուկ գնաց արդեն 6-րդ շիշն է, 6-րդ տեսակն է, թղամարդու կանացի խառնվելա իրար։ Իմ համար կարևորը։ Լավ, արի ասեմ, դու փինանուարն ես, այս էլ Արամնա։ Այս էլ Արամնա։ Շիրա։ Ոչ, խոսացին գինի մասին։ Ուր է։ Գինի մասին հիմա պետք է խոսենք։ Ուրեմն ամենաթեթևը փինանուար, հետո Cabernet Sauvignon, մեջտեղ գինը, balanced խմիչ գինի, որ կգնա ամեն տեսակ ուտելիքների հետ, բայց Շիրա կամ Շիրազ։ Մեր Շիրազը չի։ Շիրազ ենք ասում, թե Շիրա։ Մեր Շիրազը չի։ Բայց գիտեմ, որ մեր Շիրազը չի։ Գիտեմ, որ չգիտեմ։ Գիտեմ, որ չգիտես, ասում եմ, ես դու գիտեմ, որ ես գիտեմ, որ դու գիտես, բայց սա Շիրա է, այո, ճիշտ է։ Շիրա, օքեյ, Շիրա։ Հետո Իլյանը ասացնում է, որ Շիրան եւ Շիրազը դա նման մարդիկ են։ Այսինքն իրանց մեկ-մեկ իրանց տնեցիկը Շիրա են ասում, խնամին էլ Շիրազ։ Էսա տանեկդոտ կա, բայց լավ հետո կպատմեմ։ Հետո կպատմեմ։ Եղեք, նուր, մի հատ հենց նուր։ Սա ավելի լուրջ խմիչ կա։ Նուրով փորձ։ Ինքը ընդհանրապես բան չունի։ Դրա հետ spicy food ա գնում, ասես լավ գնում։ Կծու։ Կծույոտ մի բան։ Ունեմ այդ pepper pepper ես նուրի հետ սիրեցի։ Մի նուրի հետ սիրեցի, բայց իրա մեջ ինքը peppery smell կա։ Միա դուրս է վիբարը կցմին այդ հոտ քաշին հեղինեն։ Որն է անուշ է։ Այդ սև վիբարը։ Ամա բաժակի մեջ տեսել եմ, ես մտածում եմ այդ սև վիբարին ինչի է բերել։ Ահա, հեսա, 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 օքեյ։ Խմեմ հետո քաշեմ, թե քաշեմ հետո խմեմ։ Ուզում ես տեսնել դա, դու զգում ես այդ նույն հոտը գինիդ մեջ։ Ազգում ես, ժողովուրդ ազգում ենք։ Ես փաստորեն նաղին եմ, նրանց զգում եմ, ժողովուրդ շատ ընչել եմ, շատ ճիշտ ես արել ամեն ինչ։ Հոտոտել եմ ամեն ինչ։ Նայ, նմանա, չէ՞ հեղին, դու հոտ քաշի։ Ոնց որ այն մուլտիկների մեջ քարակտերից ունեն այդ վարքանին։ Հնազանդ է, հնազանդ։ Քաշես։ Հնազանդ աղջիկ է։ Քաշի, քաշի, փոխանցել եմ։ Քաշի, քաշի ասում։ Դա քրքիր է արանգան։ Կարևորը որ գինի են խմում։ Կանայք տիպ են, որ ասեմ։ Հիմա ասենց Էսենց բայելելով, հոտերը քաշելով, համերը տեսնելով, կում անելով, այս ամեն ինչ արժի։ Հիմա չգիտեմ, ինչի-ինչի հոտ ունի, ինչի-ինչի համ ունի։ Միա միսկ էր հետը։ Այս ամբողջ process-ը I love it։ Դիրս եկա բայց։ Մի անգամ spine գնալու։ Spine գնալու Արամ չի թողի գա։ Արամի բարի կդնե գլխին, իմանան աղջիկա։ Ես ասեցի։ Արա, ես մոմենտները մոնտաժ եմ անում։ Նո մոնտաժ։ Ուղիղ եթե համացած գնում ասա։ Լսի, ուրեմն հերինեին անցած օրը ասում եմ, հերինե ասում եմ, պատկերացնում ես գնանք, ասում եմ Փարիզ, Էֆելյան աշտարակի մոտ, ինչ լավ կլինի։ Ինձամ դու լավի լազմա պլաններ ունես ինձ հետ։ Արդեն ընդհանուր ասում եմ, լավ կլինի, որ գնանք Փարիզ, Էֆելյան աշտարակ, չգիտեմ, ինչ անենք, ասում արդեն իմ հետ պլանավորել ես դու ուր ես գնում։ Արդեն քո սխեման գծած է։ Դու գլավա Հակոբի հետ քո սխեմաները գծի։ Հակոբն էլ է գալու։ Հակոբին էլ ենք տանում։ Ահա։ Արամին էլ ենք տանում, Էլիային էլ ենք տանում։ Եվ Գևորգին։ Եվ Գևորգին։ Ահա։ Եվ մնացած մյուս ցանկացողները, ով ով ուզում է, միացեք մեզ։ Ես մենք Էֆելյան աշտարակի տակ հիմա օնակ ռուսական ձևով հարփենք։ Սա ոնն է։ Ես չգիտեմ դա որն է, մշակակում ինձ համար շատ հետաքրքիր էր դա, որ ասացիր, բայց ար։ Օ, հիմա նայ, սա Cabernet Sauvignon-ն է, հոտ քաշի։ Սրանից առաջ հիմա սա։ Այո, եւ ընդհանրապես գացի ֆրուտիլն էլ է սրա։ Չէ, Blackberry-ն չի զգացիր մեջի։ Չէ, չզգացի, որ դու լավ պրակտիկայի կարիք ունես, մի հատ էլ քաշի։ Այս հաստատ Փարիզ ես գալու։ Որն է ֆրուտին։ Որն է։ Ինչ տար, դու ասա, ինչ տարբերություն։ Ոչ մի տարբերություն, Անուշ գինու հոտ ուներ։ Մեկ օրինակի համար կա վերջը։ Սա Անուշ չի։ Սա ավելի Անուշ։ Հələ անմեգը մոդելսու։ Ահա, ես ավելի թունդ, այս մեկը Անուշոտ է։ Այո։ Ադիկա գուզեինք իմանալ։ Ուզում եմ ասեցի։ Մեկը կա երեխեք, որ ասենք ասում են, որ օքեյ, ինչ համա գալիս, այդ խմեց, խմեց, ասեց ալկոհոլ։ Այո, այո, ես էլ մեկն եմ։ Ես ինին ասի ինչ համ զգացի։ Գինը հոտ է գալիս։ Գինի։ Դե առաջինը դա ամենակարևոր հանգամանքն է։ Կարևոր որ զգաս, որ գինի։ Հանգամանքը ճիշտ է։ Կարևոր իմանալը մեր տարբերությունը արդեն այս կանայք են հասկանում։ Cabernet-ը
դուք պարապել եք միասին աչքիս, ազատ ժամանակ հավաքում ենք։ Ասիս 15 տարի պարապում ենք, պատկերացնում ենք։ 15 տարի նրանք ես գործն են անում։ Բայց մենք ընդհանրին 15 տարեկան ենք։ Իծնե ես գործով են զբաղվում։ Մեզ կերագրել են գինի։ Ձեզ դու ֆրանսիական ոճով եք մեծացել աչքիս, կաթի փոխարեն ձեզ գինի են տվել։ Մի բան են չի, բայց կարևորը շատ հավես է։ Գերեք խմեք քեփա։ Իմ օնագիտի դու ուզենաս ընտրես։ Որ մեկը կխնդր։ Կնախնդրես։ Հիմա մենք վերջացրեցինք, սկսեցինք ուրեմն։ Մա սկսվեց բանը։ Փինանուարի, Cabernet Sauvignon եւ Shiraz։ So դա ամենասիրած։ Դու եկավ, ինչքան է որ ասում ես թունդ է, տղամարդու գինի է, այս է։ Չասի տղամարդու գինի է, բայց ավելի տղամարդու նման է, ասենք լուրջ օտա մի քիչ։ Որ ասեմ, հիմա տեսնում եմ գինը։ Այո, ճիշտ տղամարդու։ Հիմա ես արդեն բաժակը հասին եմ, ասի կոպեի բաժակ չի, որ մեջը մի բան տեսնես։ Որ ասեմ, մեջը տղամարդ եմ տեսնում, ես որ Դինը Մուրազ չկա մեկի փորձ։ Մուրազ չեմ տեսնում, այդ Շիրան էր։ Շիրան է։ Դու Շիրան սիրեցիր ու։ I think դու այդ անունը սիրեցիր Հեղինե ջան, ասես բան չի։ Հայկական։ Ուխ, անուր։ Օ, էսի որ արեց Հեղինեն։ That's it, professional։ Վերջ, pass արեցի։ Գինի 101։ Բայց ասում, դարմարթու նման դարը։ Մի հատ բան քցիլից։ Խաղցեր բան քցը։ Ինչ քցեմ վրայից։ Գաթատուր է, գաթատուր։ Նո, ասեցիր ես։ Հա, ես իմ պատրաստած կծի առաջինը արքայան նարնջի ճիրը արքայան արյունջ ինչ անուն տվեց ես էլ եմ ուզում տամ ինչ անուն տվեց ես նայես եմ ուզում հանու այն փափուկ է իմ նման է ապրեք երեխեք ինչ կարող եք իրար փափուկ մեջը ոնց որ ջեմ լինի իսկ չորացրել ես հեջ այո նրան կախել էլ մեջը կնայեք նրան գողից կախել էր նրան գողից կախել էր բզից մենք էլ ուտենք ես ջան պետք է ուտեմ հեղինեն սկերա բացումը արեց սկերեք օ դես վայն եկավ է չուտով դավայ չիրս չիրս մտածում եմ ես։ Աչիկ, Հեղինե ջան։ Բայց ես կարթեն կծել եմ մի քիչ իմ բակտերիաներից ձեզ կգա, բայց լավն է, իմ բակտերիան վիտամինն է, վիտամինն է։ Վիտամին Հ։ Անուն։ Վիտամին Հ, լավ է։ Կամուսին լավ բանա, վիտամին Հ-ով։ Այո, լավ։ Հարուստ է, հարուստ է, հարուստ է։ Ես էլ լավ ա եղել, պայժան։ Հիմա դու չիր չունի։ Սրա հետ քաղց դարը բանը շատ լավ կլինի։ Մեն մրցել եք։ Սա ծնված է Շիրայի համար։ Ես այնքան եմ սիրում, բայց չեմ սիրում, որ ինքը ասես սպիտակ լրիվ այդ կրախմալի մեջն ա լինում։ Ինչին դնում կրախմալը։ Չեն դնում։ Իրանից բնականից այդ փոշին դուրս ա տալի, երբ որ ալյումինի ծամանի մեջ է սպառվում։ Օ, էլի։ Ինչ սպիտակում ա ինքն իրան։ Առանց ոչ մի բանի, բայց որ մենք չենք պահում, մենք պատրաստում միանգամից ուտում ենք, որ այդ շիրան դուրս չտա, սկեսուրս ասից ալյուրի մեջ թաթախի։ Ոչ թե շաքարի փոշի, շաքարի փոշին ինքը դուրս է տալիս, ոնց որ հետ է քաշվում։ Այո, թրջվում է։ Մենք իրան ուտենք ոչ չորացած վիճակում։ Ուտենք իրան։ Շատ համեղ է։ Սրանից հետո կամ ընդհանրապես գինի չպետք է խմեք, սիրեք, կամ էլ կամ պետք է սիրելուց պետք է շատ սիրեք։ Ես ես ամբողջ ընթացքը սիրեցի, ես ասում եմ ամեն տարի նոր տարի տարի պետք է հավաքեմ ձեզ գինիների համար ես ես։ Տարի մեկ անգամ։ Ես ծրվեք։ Գինիների մեջ ոնց։ Իտալական կինոների մեջ սկսում են խմել եւ երգել։ Ես հայկական ֆիլմերի պես եմ, ավելի շատ ոնց որ միայն գուդացիրագույնը սովետական։ Ես միայն ուտում եմ, չեմ երգում սեղանի մեջ։ Բայց ի՞նչ լավ ձայն ունես դու։ Բայց օրինակ համանացիրած երգում շատ լավ ձայն ունեմ, այո։ Բայց ինքը լավ է երգում այ երեխաների հետ։ Ես ես ուտում։ Քիդիթ, Twinkle, twinkle little Brown Bear name երկում, Twinkle name երկում։ Որով երեխաները։ Բացառը երեխաների հետ է աշխատում միջայլոց։ Լոգոպեդ չեմ ասում, բայց community չէ, բայց չեն խմում։ Չէ, չէ։ Հա, communication skills, deficit։ Ոսա շփվելու կարողությունները չէ զարգացնելու, չէ՞։
ընդհանուր խոսակցականի հետ կապված ամեն ինչ։ Լեզվապատոլոգ։ Լեզվապատոլոգ։ Հայաստան լոգոպետ են ասում, բայց այստեղ մի քիչ ավելի ընդհանրացած է, որտեղ մեջը psychology էլ կա, ասենք, մեջը ուրիշ, ասենք, մասնիկներ էլ կան։ Շատ եմ սիրում աշխատանքս, բայց գիտեք, մարդ մենակ իր աշխատանքով չպետք է, չէ՞ լինի։ Հաբիներ պետք է ունենաս, կողքից զարգանաս ուրիշ բաներով, մենակ մասնագիտական չի կարող լինի։ Բայց իսկ դու այդ գինիների գծով ոչ թե զարգացել ես, այլ կրթվել ես։ Մի շաբաթ ընթացքում։ Մի շաբաթ ընթացքում։ Երկու տարվանը փակել է։ Չէ, գիտես, միշտ մենք խմում ենք, միշտ խմում ենք մեր հավաքույտներին, այո։ Գինին դա հաճույք է, դա հարբեցողություն չի, ոչ էլ մի բան։ Այո։ Գինին appreciate անելը դա շնորհք է, ասեմ ձեզ։ Գինին գնահատել։ Գնահատեն գինին, գինին պատրաստողներին, գինին գնողներին։ Եթե մարդիկ ովքեր իսկապես գինի են պատրաստում, իսկապես որ մի քիչ ասենք հետևում ես իրանց, ասենք հասկանում ես, որ իսկապես շատ տարվա աշխատանք է դա։ Ամեն օր իրան գնում ստուգում են այդ գինու հատիկը, գնում են նայում են, տեսնում են երբ պիտի քաղեն, արդյոք այդքան ներդրումներ կան, որ ասենք գնահատվում է այդ մարդկանց աշխատանքը, դա էլ իրանց աշխատանքն է, ապրեն իրանք, թող իրանք գինին պատրաստեն, մենք էլ վայելենք։ Վայելենք, այո, գինեգործների կենացը։ Այո, ով էր խմել գինեգործների կենացը։ Այո, մենք խմում ենք 3 կիսահարբած կանաչ։ Միայնակ։ Միայնակ։ Ոչ միայնակ։ Մենք 3-ով ենք։ Այստեղ միայնակ ենք։ Միայնակ չենք։ Ոչ, ճիշտ է, 3-ով։ Չիրս։ Միայնակ չենք, քիչ հարբեցինք։ Արդյոք միայնակ ենք, այլ չենք հասկանում։ Բայց դա նոր սենսաց է, ի՞նչ։ Դա կողքերը նայ, դա փաչի։ Հաստատ ռեժիսորը ներկա է։ Ես իմ հիշելով այս մարդը, որ հիմա նկարահանում է, ինձ հետ է։ Նա ձեզ հետ է, ես հետ է եկել, այո, ճիշտ է։ Ինձ հետ է եկել։ Առողջին է։ Հետս հետ եմ տանում, այս մարդին ես հետս հետ եմ տանում, դուք մտածեք միայնակ եք, թե միայնակ չեք։ Հարկաստո, մենք միայնակ չենք, հարկաստո։ Չէ, չէ, այո։ Եթե չշեղվեն գինեգործների գինացը։ Ես կբերեմ։ I can bring. Մեկը 3 հատ է քրիստալից բաժան։ Ու մեկ է անկողինները պատրաստի, որ փորտից հետո գնում ենք պարկենք։ Փորտից հետո։ Փորտից հետո գնում ենք փորտը փորացավ ունի։ Պորտի վրա լսել եմ, որ բամբակով ուղի են դնում։ Պորտի վրա։ Հա, նա քեսուրը ստացել է։ Բայց պորտը գինին, չէ՞։ Հա, հա, բայց մա քանի որ պորտի հետ է։ Մարտու պորտ, դրանցն է պորտը տեղը։ Պորտից խոսելուց պորտերի հետ կապված իմ բաբոն յախու էր գցում պորտերին։ Գրակը ասենց բանկայի մեջ պահում էր թերթով բուջուր բանկա դե մեծ չգիտեմ ասենց բան ու ես մեսենջերն եմ հա այդ ջարերով գրակը պահում էր մեջ ու պորտ ասենք պորտը ընկել է տեղն է դնում իսկական դեն էլ դնում չգիտեմ բայց ինչ որ բան էր տեղը դնելը դա ինչի իմաստ ունի հետաքրքիր է այսինքն դա ինչ որ գաղափար չունեմ, բայց գիտեմ որ շատ օգնում էր իր մոտ գալիս էին հատուկ, բայց սնխչի, ոնց որ հեքիմ է։ Այո, այո։ Այդտենց բաներ էր անում։ Հեքիմյան եմ, գիտես, չի՞ ես։ Հեքիմյան ես, կարող եմ Արիանոս մեջ կա, հիմա դու գինիներ վերես, մենք որտեղ դնել չգիտեմ։ Այն դասա ես կդնեմ, դու մտա։ I think գալու ենք ձեր երեխաների cooking show-ն, բայց չի կարող լինի որ երեխաները մեծանել հետը։ Եվ մեծերը նստում են նայում են մամաները։ Ահա, օքեյ, դա տես եթե ուզում են նայել։ Այո, անպայման։ Ասում եմ միուս անգամ, բայց երեխաների, որ շփվեն իրար հետ, ասենք կարելի է հեղինեի այդ cooking բաներին գնան մասնակցել։ Why not? Ինձ իմ տղաս են քանսիրի, դուք չեք պատկերացնում։ Ինձ այս տղաները աղջիկներից ավելի հավեսով գալիս են, տեղը դա շատ դուր ճանում են ամեն ինչ։ Չես պատկերացնում հեղինեն, ուրեմն ես քան տարեկան 12, 8 տարեկան աղջիկ եւ ինքը ես միած Իմ կյանքն է, կարճ ասած։ Բնականաբար։ Բայց ուրեմն անցյալը դպրոց են գնացել, եկել մամաներ են գալիս, դուք ավետի մաման եք, ասում եմ, այո, գիտեք, չէ, ավետը մեզի ուրեմն քափքեքի ռեցեպտ ա տվել, եւ մենք իմ աղջիկը սարքեց, այնքան լավ է ստացվել, ասում եմ, ավե ջան, ես երբ ոնց ինքը հատուկ YouTube-ով մեկին ա follow անում, չէ՞, Անժելա, like he's watching Nerdynamics։ Okay։ Այդ բանն է, ու ինքը բոլոր այդ ռեցեպտները գրում, հա, տանում է իր ընկերուներին բաժանում, այ իրանք էլ սարքում են։ Ձեր ոնց էր փապի ենցից տալիս աղջիկներին,
ուշադրություն, շատ politician երեխա։ Այդ դեպքում ձերը գտել ավետը։ Բախագրատոմսերով աղջիկներին գերադառնում են քան սիրունա, որ նայում են։ Գտել է, բայց իրան պետք է չսկի բախագրատոմս տա։ Իրան արդեն ձերից ձեր խնդրում է։ Բայց ինքը շատ կսիրի, որ դու մի բան պատրաստես։ Երեք օրինակ պայծավ պատկերացրա, ինքը պատրաստել է մենակը egg, ծվածը, ծվածեղ, կրոսանթի վրա, սալմոնով եւ ավոկադոյով։ Մենակը ու գնացել է քուրիկին ձենա տալի, որ արի, որ բրեքֆասթի ծրագիր։ Էմանել աղջիկս էլ էս առիթներին ինքը սիրում է, էլի քնկոտ է, ինքը սիրում է քնել, սենց գիշերը շատ քնում, առավոտը։ Ես վերջերս շատ սենց առիթներ Քրիսմասից եւ այլն, միջև ժամը 2-ը քնած էր։ Երեքը սա ռեկորդ է խփել։ Էդի ռեկորդը նզել էի։ Ինչ ասում ես, ասա, էդի ռեկորդը տղայս ասեմ, ավի ջան, մի հատ հնա գնա, տես աղջիկաշի ժամ չա, շնչումա, չի շնչում։ Ինչ կա չկա, էդ ցենյակից զեն գալիս է, շնչումա, չի շնչում։ Վերջը եկավ ասես գզգզված մազիկներով, տեսավ, օհ, կրոսանտ ադրած։ Մի անգամից արթնացա։ Հա, գիրավ ասես, օ, ապրես ասես, եղբորը, հետա քրքիր էր։ Մեծը տել շատ արտակար ջենտլմեն է։ Մնացածն արդեն parza իրան նման սենց ավելի համոզիկ բանի միջը։ Երեխեքի կենաց առողջ լինեն, բոլորիս երեխաները, բոլորի երեխաներին առողջ լինեն, այո։ Ողջ առողջ ճաղ ու բախտավոր։ Այո։ Ճաղը շատ կարևոր է։ Մենք, այո, ճաղը շատ կարևոր է։ Մենք վայնում ենք իրանց, մեր ամբողջ կյանքը իրանք են։ Էսենց օրերը մերի մասքան իրանք ստեղծում ենք, մի քիչ էլ մենք լեզ ենք վայելում։ Այսինքն սա մեր վերջին գինին է։ Պատրաստաբար վերջը չի հաստատ, բայց մեր վերջին գինին է այսօրվա։ Հրուստալից բաժակներով էլ խմելու ենք։ Ոնց որ սկսեցինք շամպայնով, թեթև, այո, վերջացնում ենք պորտով։ Պորտը դա շատ հարգի գինի է, որը սիրում է age line։ Կարող ենք քաղցր չնի, բայց քաղցր բան է, քաղցրի հետ է։ Հիմա ռոլ ասել հեղինեին, ռոլ արեք։ Մենք այսօր 6-7-8 գինի փորձեցինք։ Շամպայնից սկսած էս փիքերոնն է։ Երեխեք։ To die for։ Կարող եք մեռնել այս գաթայի համար, ուզում ասել թարգմանը։ Ես գաթայի սիրահար եմ, բայց ասենց գաթա, բայց այս գաթան պետք է ճիշտ խոստովանեմ։ Դիտապտուղի է։ Դեզերտին մի քիչ շուտ եք ավել ինձ համար։ Ես դեռ հլը ունեմ նախա դեզերտային։ Ես այս գաթան Շիրազին, Շիրազին սիրահարվելա գաթայի վրա սպասելա։ Բայց հլը քչի, շատ համով մոտ ունի։ Գեղեցկությունը նայեք, հեղինեի մատիկներն են կպել։ Հեղինեի ամեն ինչը կպել ասում է, չէ՞ ձերքերով մենակ արի։ Մենակ ձերքերով սկսեցի։ Հարմա ստացվի։ Հարմա ստացվի, որտեղ մի անգամից բերել եմ։ Լավ է, լավ է։ Հələ մի հատ օղողի, առողջ լինենք, սիրուն լինենք, առողջ լինենք, սիրուն լինենք։ Առողջ լինենք։ Այսինքն ուրախ տարի դիմավոր ենք, չէ՞։ Այո, բոլորի համար թող մի քիչ ուրախ լուրջը հիմա Էլյանա, հիմա հիմա նա ճար կասի, կենաց կասի, ուրախ նոր տարի է լինելու հիմա։ Ապրես, լավ տարի լինի, այո, բոլորի համար ամենակարևորը ինձ թվում է առողջության տարի լինի, բոլորի ընտանիքում թող առողջություն լինի, մնացածը կստեղծվի։ Սեր, լիքը սեր, թող լինի ամենտեղ։ Love and happiness and cheers health. That's all we need, right? To future year. Cheers. Right. Ոնց ասեցին աղջիկները, ողջ առողջ ճաղ ու բախտավոր հայրենիքյան, քեզ էլ շատ սիրում ենք։ Ապրեք երեխեք ջան, ես էլ ձեզ շատ սիրեցի, լավ հարթեցինք իրար, նոր տարվա շեմին, ող տարին սենց ուրախ սկսվի։ Այո, ճիշտ եմ, շատ ճիշտ ես, ապրես։ Մեկ-մեկ խմեք, ոչինչ, խմեք, ուրախացեք, եթե լացելու եք, ավելի լավ։ Լացեք այդ նեգատիվն ու վատը դուրս կգա, կմաքրվի արցունքների հետ կգնա։ Բայց մենք այսօր չենք լացում, հենց սուրճ ա տա, ասելա սուրճ ա տալու։ Ասմա ճաշըդ գիր, ասմա չի, ասմա ինքան լացել արդեն աղի ա։ Չէ, ինքը կարող ա աղիանա։ Նո, ամենակախծեր գինիներ, իսկապես ուս ամենավերջին մեր գինիներ, փորտով վերջացնում ենք ու ամենակախծեր գինի ով ենք վերջացնում։ Հուսով ենք քաղցր տարի ունենանք։ Այո, բոլորդ քաղցր տարի ապրես։
Չի լավ կանգնած։ Մենք մեր բաներ ասում են հարցները։ Հա, առողջին է, քաղցր հարցների հետ միասին։ Ապրես լավ մնաց Արամ ջան, նկարեցիք մեզ։ Իսկապես, սա մեր համար շատ հիշատակալից օր էր, որովհետև դա սա չի կրկնվի այլևս ու մեր համար, մեր երեխաների, մեր բալիկների համար է հիշողությունը, իրանց մամաների ուրախ րոպեները։ Իսկապես։ Որ անդրադառնային չեն։ Մենք ճպտում ենք։ Լավ, երեք ապրեք, շատ լավ է, չի մտածում ես կանք ուրախանք, իս ինչ կոնցի ծաղեցինք։ Եվ մի իմանա, որ երբ ուսերից պարտուշողուն կնգշանքնեմ հիշ, իմ նուր մատները տարապում ծավով դարնում են այնպես կնգուշ ու վայրի, ես չեի ուզի։